Բարև ձեզ, այսօր մեր պոդկասթի հյուրներ լրագրող Կարպիս Փաշյանը, Կարպիսի հետ խոսել ենք Ղարաբաղյան հարցի այսօրվա իշխանությունների կորցրած հնարավորությունների, մաքսիմալիստական մտածելակերպի, կին տղամարդ հարաբերությունների, քաղաքացի պետություն հարաբերությունների, կապիտալիզմի եւ այլ հետաքրքիր թեմաների շուրջ։ Անպայման բաժանորդագրվեք ալիքին, սեղմեք լայք կոճակը եւ եթե հավանում եք այն ինչ որ մենք անում ենք, կարող եք նախագծին աջակցել ֆինանսապես Patreon-ում։ Շատ մեծ շնորհակալություն բոլոր նրանց, ովքեր դա արդեն անում են։ Մեր հաղորդման գործընկերն է Պոդկասթի գործընկերն է Hexact ընկերությունը, նրանց մասին ավելի շատ ինֆորմացիա կարող եք գտնեք ներքևը հղումով։ Նաև մեզ հարցում են, թե ինչու եմ անցյալով խոսում հյուրի մասին։ Քանի որ այս ինտրոները մենք սովորաբար ձայնագրում ենք արդեն պոդկաստից հետո, որպեսզի կարողանանք նշենք բոլոր այն թեմաները, ինչի մասին զրուցել ենք։ Գնացինք։ Just think about it. Կարպիս ջան, բարև։ Բարև ձեզ։ Ո՞նց ես։ Լավ, դու։ Լավ, մերսի շատ։ Սովորին չեն հարցնում ո՞նց ես։ Ինձ հետաքրեց։ Լավ եմ, ինչքան հնարավոր է, լավ։ Չէր ու գլավ։ Սաս գործ անելու չէ կարա լավ չնենք, ես թվում է։ Ընտիր պրոյեկտ եք անում։ Մերսի շատ, մերսի շատ։ Գիտես ինչ ցեմ ուզում քեզ կսեմ խոսք թեման, ես վերջերս մի շատ հետաքրքիր ստատիա էր գրել, որը իմ ընկերական շրջապատում շատ շրջանառվեց, այնպես ահագին մարդեր կիսվեշեր արավ, պտածրեցի, կարդացի, սպասի վերնագիր ասեմ։ Ու շատ հետաքրքիր էլի, ներ լիքը գաղափարներ կա, որ ինձ դուր եկավ, անունը դրել էր Նժդեհական ծրագրավորողներն ու Խոպանչի ազգայնականները, որ խնդրեմ մի քիչ պատմես դրա մասին, ոնց ես մեր երիտասարդությանը տենց ինչի երկու խմբի հիմնական բաժանեցիր ու որտեղ այդ մարդկանց դու որտեղ ես տեսել, ինչ ես հենց տենց պատկերացնում։ Հիմնականում երկու խումբի շատ են խմբերը, հա, սրանք են ամենաառանցքայինն են, իսկ ժդեական ծրագրավորողները ամենաողբերգականն են։ Սրանք պայմանական անուններ են վերցրել, որովհետև իհարկե ոչ բոլոր ծրագրավորողներն են ժդեական եւ ոչ բոլոր ժդեականներն են ծրագրավորող։ Հա։ Սա ուղղակի մարքեթինգային տրուկ է, բայց էլի իր մեջ բնութագրում է ինչ որ շերտի, ինչ որ դասակարգի։ Խոսքը հայ եմ ողբերգական երիտասարդության մասին է, որը կրթված է, որ ունի լավ աշխատանք եւ անընդհատ երկեր է փնտրում ավելի արժանապատիվ, ավելի կենսունակ երկրում ապրելու համար, բայց ինչու է ողբերգական, որովհետեւ ինքը հրաժարվում է առերեսվել այդ սերունդը երկրի հնարավորություններին, երկրի հրաժարվում է տեսնել երկրի առջև ծառացած մարտարավերները, մեծաշով փախչում է դրանից եւ փորձում է ալենտրանքային տիրույթներում փնտրել, եւ դա արդեն այդ իրենց հզորանանք, զարգանանք, չգիտեմ, այդ կոչերը դառնում են իրացիոնալ, իրականությունից կտրված։ Այսինքն այդ կոչերը, որ իրանք անում են, եկեք հզորանանք, չգիտեմ, դրոնը աերոպորտ սարքենք, եսի մեզ անենք, են անենք, IT տեխնոլոգիաների վրա հիմնված երկիր կազմենք, դու նաև նշել էիր տուրիստական սեկտորի վրա հիմնված հյուրանոցներ ու մնացած, այդ դրանք չի բերելու հզորացման երկրի։ Դրանց այդ ոլորտների զարգացումը շատ կարևոր է, հա, բայց այստեղ խնդիր չի դրվում աստիճանական ինստիտուցիոնալ համակարգային զարգացման համար խնդիր չի դրվում։ Միանգամից ի հայտ են գալիս այդ մեծ տիեզերական պրոյեկտները։ Հայաստանը դարձնենք, չգիտեմ, տեխնոլոգիական մայրաքաղաք, Հայաստանը դարձնենք ՏՏ միջազգային կենտրոն, տեխնոլոգիական կայսրություն, հա, այս ծավալապաշտական, այդ առավելապաշտական տրամադրություններ են տիրապետող, որոնք հաշվի չեն առնում իրականության, օրինակ մեր կրթական համակարգը, մեր բնակչության կրթական, գիտական պոտենցիալը, մեր երկրի վերջապես հնարավորությունները, այսինքն բացակայումը գոյություն չունի, օրինակ Ղարաբաղյան հարցը, փակ սահմանները, շրջափակումը, ուսանող շարունակ, այսինքն իրականությունից փախուստ է։
Իսկ իրանք դա քո կարծիքով հատուկ են, ամ մտածված է այդ քայլը, թե հենց առանց հասկանալու է։ Առանց հասկանալու։ Օրինակ մենք 25 տարի է ապրել ենք։ Խոսքը մեր սենդի մասին է, չէ՞։ Խոսքը մեր սենդի մասին է։ Նպատակները ազնիվ են, ձգտումները ազնիվ են, բայց մեծ հաշվով անարճունք եւ որպես կանոն դա ավարտվում է շատ տխուր վերջաբանով։ Մարդիկ լքում են Հայաստանը։ Հա։ Նույն այդ տենդենսները հիմա արդեն լավ երևում է։ Լավ ապահովված ընտանիքներ, նաեւ իմ շրջապատից լքում են երկիրը։ Ու հիմնական պատճառը հիասթափությունն է, որովհետև իրենք ուղղակի առանց որևէ լուրջ քաղաքական, այդ քաղաքական բառը չգիտեմ ինչի բոլորը վախենում են, բայց առանց քաղաքականության հնարավոր չի առաջարկել, առանց լուրջ քաղաքական, մշակութային, գիտական հիմքերի ինչ որ լոզունգներ են հորինում, այդ լոզունգները կյանքի չեն կոչվում, այլ իրենք մնում են այդ լոզունգների տակ, հիասթափվում են, այս երկիրը, այս պետությունը, այս միջավայրը իրենց համար իմաստազրկվում է, եւ իրենք ստիպված մեն։ Բայց դու ո՞նց ես ճանապարհում այդ մեր սերունդը, որ այտենց գաղափարներ ունի հզորացնելու, որը իրականությունից կտրված է, ըստ քո խոսքերի, ո՞նց կարա այդ իրավիճակը փոխվի։ Նախ պետք է հասկանալ, եթե ուզում ես պետությունը հզորացնես, նախ պետք է ֆիքսենք, թե ինչ նշանակում հզորանալ։ Հա։ Հա, շատ կարևոր է, որովհետև Պակիստանը լա հզոր երկիր, բայց բնակչությունը աղքատության մեջ ապրում, ու ծոված են մեծ հաշվով ու կակայինի վրա են նստած, ինչ ասեմ, բայց ինքը միջուկային տերություն ինքն էլ հզոր։ Հիմա պետք է ճշգրտենք ինչ նշանակում հզոր, հետո պետք է ճշգրտենք մեր հնարավորությունները, թե մենք ինչ կարող ենք անել, ինչ չենք կարող անել, հաշվենք մեր ռեսուրսները եւ կողմնակից առնանք աստիճանաբար տրամաբանական զարգացման։ Սակայն ուրիշ խնդրեմ էլ կա։ Այդ նույն երիտասարդները ստանում են եվրոպական կրթություն, հա, բայց պետությունը ախր եվրոպական չի, ասիական ուղղահայաց է գործում, այդ մշակ ասիական ուղղահայացն է գործում, այդ հիերարխիան, վերտիկալ հիերարխիա, հա, իրանք կտրվում են այդ իրենց եվրոպական կրթությամբ, եվրոպական արժեքներով, այդ իրենց անգլերեն, կիսանգլերեն, կիսահայերեն, այդ բառապաշարով իմ նման նորաձևա, չէ՞։ Բայց դա առանձնապես մեծ խնդիր չէ, ուղղակի իմ մատանշաճ շերտի խորհրդանիշներից մեկն է, նրանք հայերեն, անգլերեն խառնուրդը, բայց մեծ հաշվով ես կարող եմ օգտագործել, դա չի խնդիրը։ Եվ իրենց պետության եւ այդ մարդկանց կապը աստիճանաբար սկսում է խզել, իրենք ապրում են լրիվ ուրիշ իրականություններում, ուրիշ օֆիսներում են աշխատում, ուրիշ թեմաներով են խոսում, բայց երազում են ինչ-որ միասնական պատրանքի մասին։ Բայց պատրանքը, հա, որտեվ չի կարա դա իրականություն դառնա, շատ բարդ է, շատ բարդ է դա կյանքի կոչել, դա հեշտ չի։ Որտեվ այդ մարդկանց արժեքները, որ նայում ես, լիքը բաներ հաստատ մենք էլ ենք իրանց հետ կիսում։ Օրինակ քո այդ արտիկլը, որ կարդում էի ստատյան, այդ բաներ կար, որ դու ասում էր, որ ես կարող եմ հանգիստ ի վրա էլ վերցնել։ Օրինակ, չգիտեմ, ավելի պրոդուկտիվ աշխատել, ավելի լավ լինել քո աշխատանքի մեջ, ես չգիտեմ, լիքը բաներ կա, կրթվել, գիտելիքով կիսվել, այդ ամեն ինչը իրական լավ բանի կարա բերի, չէ՞։ Դամն չի կարա, բայց դա շատ կարճաժամկետ է եւ սահմանափակ։ Եթե մեծ գլոբալ պետության համատեքստում ենք նայում, հիմա իրենք ինչ են ասում։ Չնկատելու են տալիս, օրինակ որ Հայաստանը 80% շրջափակված է, հա, եւ մտածում եմ, որ եթե մենք ավելի լավը լինենք, միջոկ չգցենք ասֆալտին, չինոնիկը մի քիչ ավելի եվրոպական դիմագծեր ունենա, ապա մենք զարգանանք։ Այդպես չի, շրջափակումը մեզ խեղտելու է, չի թողնում մենք նորմալ կրթություն ունենանք, նորմալ տնտեսություն ունենանք։ Չնկատելու են տալիս Ղարաբաղյան հարցը, հիմա դա հիմիկվա մասին չի խոսքը, վերջին 25 տարիների մասին, եթե կա
չգիտեմ, մարդակուլ ինչ-որ մի կոնֆլիկտ, որը տանում է քո բոլոր ռեսուրսները, քո մարդկային, նյութական եւ այլն։ Պարզա որ այստեղ լուրջ շագացման խոչընդոտ է դա։ Հա։ Իսկ դա չեն նկատում։ Չեն ուզում նկատեն, այլ ընդրան ուզում են շրջանցեն կոնֆլիկտը, այլ ընդրանքային ճանապարհով մոտենան հարցին ու պարզա որ կոտրվելու են։ Կոնֆլիկտը ոնց փլվելու է իրանց վրա, ոնց որ եղավ։ Ոնցած տարի։ Հա, դրա համար ֆիզիկայի ֆակուլտետը ցանց էր իսկ։ Հա։ Հա։ Ու այդտեղ մի բան էր նշել, որ մեր սերունդը երկու հատ մեծ ցավ ապրը, մեկ 2018 հեղափոխություններ, մեկը պատերազմը։ Նո պատերազմը հասկանալի 2018 հետ իրադարձությունները, չգիտեմ, հեղափոխություն կա, ցես հեղաշրջում իշխանապողություն կա, ոնց այդ մի քիչ կմարամասնես, ինքին կատունես, որ այդ մեր համար շատ մեծ հիասթափություն է եղել։ Դա խոշոր երիտասարդական շարժում էր, որը ավելի քան 1 տասնամյակ խմորվել էր։ Հա։ Երիտասարդական շարժում էր, բայց այն նպատակները, այն գաղափարները, որ որպես պոստուլատներ սահմանվել են, կյանքի չկոչվեցին եւ այդ հեղափոխությունը դեռևս չսահմանավորված խեղդվեց իր բնում եւ մեծ հաշվով դա փոխակերպվեց մարդափոխության, մի մարդ փոխարինվեց մի ուրիշ մարդով եւ պարզա մարդափոխությունը նա ինչ-որ կոսմետիկ փոփոխություններ է բերում, թեկու ժամանակավոր, այդ մենք մեծ փոփոխ ֆունդամենտալ փոփոխություններ չեն կարող համարել։ Եթե մնացին, գիտեք, ամենավողբեգականը, որ երբ որ process-ը մահանում է, բայց շարունակում են մնալ դրա լոզունգները։ Այդ process-ը այլևս չկար, արդեն 3 տարիա չկա, բայց պահպանվել են դրա լոզունգները. հեղափոխություն, չեմ թալան, վերադարձնենք թալանը, այսպես շարունակ, այսինքն հեղափոխություն չկա, բայց կա դրա լոզունգները։ Եվ սա ելավ լի պրոբլեմատիկ է դառնում այս ճակը։ Իսկ քո կարծիքով այդքան արդեն 3 տարուց ավել անցել է, շատ բաներ մարդիկ իրանց աչքով տեսնում են, բայց ես չգիտեմ, նայելով լիքը մարդ այդ լոզունգներին դեռ հավատում է։ Այդ լոզունգներով դեռ ապրում է։ Մի մասը էլ ընդհանրապես չի հավատում այդ բարերը, որ լսում է, մոտը ալերգիա առաջանում։ Հա, իրոք դա։ Մոտը ալերգիա առաջանում։ Հա, այդ մտը բարեր կա, որ ես էլ լսում եմ, ասեմ։ Ներվայնանում եմ։ Ինչի՞ց է, որ մարդիկ այսքան ժամանակ հետո այդ լոզունգներին դեռ հավատում են։ Այդ մարդիկ ի վերջո ինչ-որ միտեղ պետք է գնան, ինչ-որ միտեղ պետք է հայացներ ուղեն։ Այդ մարդիկ, որ ասում ենք, այդ մարդիկ ահագին մարդ է, 54%։ 54% ընտրողների մեջ։ Ընտրող։ Հա։ Դա մոտ 1/4-ն անում, եթե ընտրողների մասնակցությունը ունեն, այդ ահագին մարդ է։ Դա, չգիտեմ, կարող է 30%, մեր բնակության 30%-ը։ Եվ այստեղ մի զարմանալի հարց է հետ գալիս, թե ոնց կարելի է հավատալ այդ լոզունգներին, հերիք չի միատել ընտրել պարտված մարդուն, որը մեզ առաջնորդել է դեպի պարտության։ Եվ այս հարցի պատասխանը շատեր են մտածում, ես էլ եմ մտածել եւ ինչ-որ բան գտել եմ, եթե հետաքրքիր է կարող ենք խորանալ այս թեման։ Բայց էլի, ինձ օրինակ շատ հետաքրքիր է։ Օրինակ ես վերջերս որտեղ ոնց որ պատմական ֆենոմեն է ինքը, չէ՞։ Գնալս որ ամտա ինձ ցիտում, բայց ես ստիպված եմ ուրիշ հոդվածի գնալ, որ ես վերջերս եկել եմ, մտածում եմ, թե ոնց կարող է քաղաքացին ցայն տալ Նիկոլ Փաշինյան։ Այստեղ շատ ուրիշ բացատրություններ են ուրիշ մարդիկ գտել, որոնք իմ կարծիքով ուղղակի հեշտ բացատրություններ են առանց թեմայի մեջ խորանալու։ Ոնակ ասում են հայ ժողովուրդը տգետ է։ Չէ, այդ շատ մակերեսային պատասխան եմ կարծիքով։ Դա պատասխան չի, կամ ավելի դրա ավելի քաղաքավարի բանն եմ մտածում, իրրացիոնալ է։ Այսինքն զգացմունքային է կարծիքով, բայց այդպես չի։ Բայց բոլոր մարդիկ են իրրացիոնալ։ Ապացուցված փաստը։ Մենք ժամանակ եւ ռացիոնալ եւ իրրացիոնալ, հա։ Ինչ թվում է խնդիրը կամ ականը դրված է մեր պետության հիմքերում։ Հենց պետությունը ստեղծվել է, այդ ականը եղել է։ Եվ Նիկոլ Փաշինյանը հետևանքն է մեր 30 տարիների պատմական ընթացքի։ Եվ դա էականորեն կապված է խորհրդային միության փլուզման հետ։ Եվ խորհրդային միությունը փլուզվեց, բարձրավար փլվեց նաև դրա ամբողջ տնտեսական համակարգը։ Իդեալոգիական, հա, ու գաղափարախոսությունը եւ այլն, բայց դա ամենակարևոր տնտեսական համակարգն է։
Որովհետև պլանային տնտեսությունից մենք անցում կատարեցինք ազատ շուկայական հարաբերություններ։ Դա շոկային թերապիա էր ամբողջ հետխորթային տարածքի համար, ինչը հանգեցրեց շատ եվրոպական երկրներ դրա միջով անցել են 100 ամակներով, ընդհանրապես 1 կամ 2 տարում արհեստականորեն ի հայտ բերեց հարուստների եւ աղքատների խավեր։ Հիշում եք փոքրամասնությունը հարստացավ, մեծամասնությունը դատապարտվեց թշվառության, դրան գումարած պատերազմի առավիրքը, երկրաշարժը եւ այլն, եւ մարդկանց մոտ ենթագիտակցական դիրույթում ատելություն սահմանավորվեց պետության նկատմամբ, պետություն, որը իրեն լքել է պետության թե հարուստների պետության, պետություն, որը իրեն լքել է եւ հիշում է միայն պատերազմի եւ հարկահավաքության ժամանակ։ Ինչու այստեղ պետությունը եւ հարուստները կարող են նույնականացնել, որովհետեւ հարուստները այդ բուրժուաները աստիճանաբար սկսեցին վերահսկել նաեւ պետությունը։ Այո։ Եվ հիմա մեծ հաշվով կարելի է ասել, որ կապիտալի անհավասար բաշխումը հանգեցել է նրան, որ Հայաստանի քաղաքացին նույնիսկ չմտածելով է դրա մասին, ենթագիտակցությունը վրեժ է լուծում պետությունից, եւ դա կարող ենք այսպես վերնագրել. հայ ժողովրդի հակակապիտալիստական ընդվզումը կամ ընդվզումը կապիտալիզմի դեմ կամ ազատ շուկայական հարաբերությունների դեմ։ Ես այսպես եմ հարցը դիտարկում։ Ինչու՞ է սխալվում ան։ Իսկ եթե բանից նայենք, չգիտեմ, մարքային տեսանկյունից նայենք, կապիտալիզմը իրականում ավելի բնական չի, քան սոցիալիզմը։ Չգիտեմ, նույն կապիկներին նայենք։ Մրցակցությունը կա, այնտեղ խմբի ղեկավարը մեկն է դառնում, իրան ասում են Silverback Gorilla, արտաթափալ մաշկով գորիլա, թե ինչ, ու ինքը իրական հետաքրքիր է նա, որ միշտ չի որ ամենաուժեղն աղնում, այլ սովորաբար այն կապիկն աղնում, որը կարողանում է իր շուրջ ամենաշատ համախոների հավաքել։ Մեծ հետաքրքիր է, մարդկանց պահելազևին շատ նման է, ու իրանց պահելազևը անգամ կապիկների կենթաների ավելի նման է կապիտալիստականին, քան սոցիալականին, կոմունիզմին, որտեղ հավասար բաշխում է։ Իսկ երկուսն էլ բնական են, մեկը հաջորդում է մյուսին, թե որոնց Մարքսն է գրում, որ սոցիալիզմը պետք է հաջորդի զարգացած կապիտալիզմը, հետո ինչ որ կիսաֆեոդալական երկրում եղավ հեղափոխությունը, ինչ որովե մեկը չէր կարող կանխատեսել, խոսքը Ռուսաստանի մասին է, հա, որովհետև ըստ Մարքսի հեղափոխությունը պետք է զարգացած կապիտալիստական երկրում լինի, ոչ մի չեմ մտածում, որ այնպես պետք է Ռուսաստանում լինի։ Պետք է ասում եմ, գիտես ինչ հետաքրքիր ծորակա, օրինակ մի քիչ անցում անենք թեմայից ու հետ կգնանք, որտեվ շատ հետաքրքիր թեմա։ Մի քանի օր առաջ մի հատ պոդքասթ էին անում, հյուրը Նել Ֆերգյուսոնն էր, երեք գիտես իր մասին։ Ինքը բանը օլտերնատիվ պատմության տեսություններ ունի, ոնդեղ ասում էր, եթե առաջին համաշխարհային պատերազմի Գերմանիան հաղթեր, Ռուսաստանում կարողա սովետական հեղափոխություն չլներ։ Դու ինչ կասես դրա մասին։ Առաջին համաշխարհային ով չհաղթեր, Գերմանիան եթե հաղթեր, Ռուսաստանում ամենայն հավանականությամբ հեղափոխություն չէր լինի։ Այստեղ պետք է ամբողջ տեսությանը ծանոթանալ։ Մինչև Գերմանիայի հաղթվել կամ պարտվելն է հեղափոխություն եղել Ռուսաստանում։ Հա։ Այսինքն պատերազմը ավարտվել է 18-ին նոյեմբերի, նոյեմբերի 11-ին 1918 թվականին հեղափոխություն եղել է 1918-ին։ Բայց միևնույն է, ասած մեջ կարող են դրամաբանություն գտնել։ Գաղափարն էս հետաքրքիր է, որ բանը էս մարդիկ սկսել են օլտերնատիվ պատմության մասին մտածեն, եթե օրինակ, չգիտեմ, երկրորդ համաշխարհային, որ Գերմանիան հաղթեր, ինչ կարա լիներ, կամ որ սովետական միությունը չմտներ պատերազմի մեջ։ Գերմանիայի հաղթանակի մասին մարդիկ մտածել են, եւ նույնիսկ առանձին պետություններ պլաներ են գծել, թե ինչ պետք է լինի։ Հա։ Եթե ունենք միասին լանգերում, այդ պլանը հաշվի առել են եւ մտածել են, թե օրինակ եթե Գերմանիան հաղթի Եվրոպայում, հին աշխարհամասում ինչ կարող լինի, մենք նախագծում ենք, որ երկու տերություն ալնելու՝ միասին լանգերը եւ ֆաշիստական Գերմանիան։ Այսինքն ցած հաշվարկները եղել են, լուրջ պետությունները հաշվարկում են։ Հա։ Տասնամյակներով են պլանավորում։ Ես վերջերս այդ գիքեի կարդում երկրորդ աշխարհամարտի մասին, դա հաշվի է առնվել։ Իսկ ալենտրանկային պատերազմի հիմա ալենտրանկային պատմությունը, այդ ժանրը հիմա շատ
նորաձև է մեր մոտ էլ։ Ես չի լսել դրա մասին առաջ, անգամ լսեցի հետո։ Նա ցած կարծատիպ կա, չէ՞ որ պատմությունը եթեներ չի սիրում։ Հա։ Հիմա դրա փաստորեն շատ հեղեղուկ կարծատիպ է։ Հա։ Պատմությունը եթեներ սիրում է, առանց եթեների չես կարող։ Առանց եթեների անալիզ չես կարող, չէ՞ անում։ Չես կարող, պետք է հաշվի առնես։ Յուրաքանչյուր գործընթաց իմաստավորված է իր հեռանկարով եւ այլ ընտրանքով։ Հա։ Ինքը դա քարացած առանձին գործոն ուծող չի կարող լինել։ Միշտ իր հեռանկարը եւ այլ ընտրանքային հեռանկարները պետք է հաշվի առնով, էլի։ Հա, համաձայն։ Ու հետաքրքիր է, գիտես, ինչն է։ Մենք շատ անգամ ընտրություններից ընտրություն sense գից ենք քաշում, ու մեզ թվում է, որ այս մարդը եկավ, process-ները դրանով փոխվելու է։ Ու մենք շատ անգամ նայում ենք մենակ մեր պրիզմայով ու չենք նայում մեզնից դուրս ինչա կատարվում։ Ու որ մեր մոտ այդ ընտրությունների փոփոխությունից կամ չգիտեմ ռեկավեր փոփոխություններից դրսի այդ կատարվողի վրա էականորեն փոփոխություն չի ունենում։ Մենք եւ դուրսը կամ մենք եւ նրանք իրար հետ հաստ պատով բաժանված ենք։ Մենք շատ քիչ կապ ունենք ժամանակակից աշխարհի հետ ու չեմ կարծում որ ինչ-որ ամուր կապերով առարեսվում ենք աշխարհի գործընթացների հետ։ Ու աշխարհի գործընթացների հետ չէ, բայց օրինակ մեր սերունդը Ամերիկայի մեր սերունդի հետ ավելի մոտ է, քան մեր ծնողների սերունդի հետ գաղափարային առումով։ Հա, որովհետև մենք տեխնոլոգիաներն են։ Այո, հանգեցրել դրա։ Այո, դրա համար չի համաձայնվել, որ դες մեր մեջ պատադրած։ Այնուամենայնիվ ես հիմա չգիտեմ Կուրտ Կոբեյնի մայքան եմ հագել։ Ես այսօր այդ է մայքան հագա ու հիշեցի, որ ես առաջ անգամ Նիրվանա լսել եմ Վանաձորում 90-քանի թվին, երբ որ չկար ոչ ինտերնետ, ոչ բան, բայց մենք Վանաձորում լսում ենք, չգիտեմ, Նիրվանա, Red Hot Chili Peppers ու նմանատիպ ռոք խմբեր իր կասետ տալով կամ հետո դիսկեր եկավ, ասինքն անգամ այն ժամանակ, երբ որ ինտերնետը տարածված չէր, մենք արտասամանյան մշակույթի կրողներ էինք։ Կամ ինչ-որ դրա հետ առնչվում ենք։ Այո, հա, կամ ինչ-որ դրա հետ առնչվում, հա։ Բայց այդ ամենապրոմ պատը բաժանում է միշտ։ Դրանից աշխարհից ավելի մենք մարգինալացած ենք։ Մեր պատմության պրոֆեսորն ենք, ասում են, բանը, հիմա համաշխարհային պատմությունը առանց հայերի է գրվում։ Ինչ նկատի ուներ։ Նկատում եմ, որ մենք մասնակից չենք դրան։ Այսինքն Հայաստանում կնոր գիտական միտքը, պատմագիտական միտքը չի զարգանում, լուրջ աշխատություններ չեն գրվում։ Եվ մենք չենք մասնակցում դրա գրմանը եւ դա գրվում է առանց մեզ։ Մենք մասնակից չենք դրան, չենք հաղորդակցվում։ Այդ խոր փաստային կարծիքով։ Երբ բոլորս։ Ես գիտե հետ գնանք այն թեմայի, որ սկսեցինք, այդ սովետական միությունից հետո, որ ասեցիր, այդ ամեն ինչը դրվել է հիմքում, որովհետև մի խումբ մարդիկ շատ հարստացան, ու այդ մի խումբ մարդիկ փոխկապակցված են հենց պետության հետ։ Մենակ մեր մոտ չէ։ Այս գործընթացը բնորոշ է գրեթե ամբողջ այդ խորհրդային տարածքում։ Հա, չհաշված երևի։ Մերձբալթյան երկրները չհաշված, քանի որ իրանք այդ տաները սովետ, իրանք միշտ իրանք կյանքը միշտ կապված է եղել Եվրոպայի հետ։ Իրանք արհեստականորեն են կծվել սովետական միությանը։ Հա, հիմա էլ համառում են, որ սովետական միությունը օկուպանտներ էին, որ օկուպացրել էր այդ երկրները։ Մնացած բոլոր երկրներում այս զարգացումները շատ նման են։ Նույնիսկ այդ առաջընթացի եւ հետընթացի տեսանկյունից են պետությունները նման։ 90-ականներին շատերի մոտ մի քիչ ժողովրդավարական, հետո գալիս են 2000-ականները, նորից վերադառնում է այդ ավտորիտարիզմը։ Այսինքն շատ նման են այդ Ռուսաստան, Ուկրաինա, Վրաստան, այդ գործընթաց բոլոր տեղերում այս կապիտալիզմը նույն մարտարավերներն է բերել։ Այսինքն մենք այս առումով բացառիկ չենք, էլի ամեն տեղը այդ հարուստներ, աղքատներ, սրանց հավերժ դիմակայությունը ձևավորվել է։ Հա։ Բայց եթե մենք բան անենք, նայենք օրինակ, չգիտեմ, Ամերիկան կամ Եվրոպան, որոնք կլասիկ կապիտալիստական երկրներ են, հարստության բաշխվածությունը այնտեղ էլ հավասարաչափ չի։ Օրինակ Ամերիկան կան մի խումբ մարդիկ, որ օրինակ, չգիտեմ, ինչքան էր, եթե չեմ սխալվում, 100 մարդիկ Ամերիկայի 80%-ից ավել կապիտալը կենտրոնացած է այդ 100 հոգու ձեռքը։ Մնացած, չգիտեմ, 99.9%-ը
տիրապետում է կապիտալի շատ ավելի փոքր, քան մի քանի հոգի մարդիկ։ Զարգացած կապիտալիստական երկրներում էլ կա այդ խնդիրը։ 400 տարի անց դրան լուծում չեն գտել, մենք 30 տարամոս պետք է այդ խնդիրը հարցը լուծենք։ Բայց ամեն դեպքում այդ երկրներում ինչ-որ սոցիալական հավասարակշռություն մեր համեմատ կա։ Հասել են դրան, մտածել են այդ հարցի շուրջ։ Փիլիսոփայության մեջ մենք հա դիտակարքան ունենք անցյալ դարում, իհայտեկի արդարության փիլիսոփայություն։ Հա։ Ու ի՞նչ է դա նշանակում, ինչով է զբաղվում այս ուղղությունը, թե ինչպես արդյունավետ դարձնել իշխանությունը, ինչպես արդյունավետ դարձնել պետությունը, ավելի արդար, ավելի ազատ։ Հիմա ուզում ասեմ, այս դիսկուրսը իրանց մոտ էլ կա, այս խնդիրը իրանց մոտ էլ կա։ Ես հաուրամակներած ու ինչ չի վերացել այդ շերտավորման հարցը։ Ընդհանրապես մի քանի տասնյակ անց է պարզվել, որ ավելի ցավոտ դրսևորումներ պետք է ունենար։ Բայց ինչ ես կարծում, ժամանակի ընթացքում այդ ամեն ինչը կհարթվի։ Մենք կարողանանք այս խոսքերի բանանենք, պետությունը ընդունենք որպես մեր կամպանիոնը։ Մենք էլ պետության մի մասն ենք, այլ ոչ թե վրեժ լուծենք, ոնց որ դու նշեցիր։ Շատ երկար ժամանակ է պահանջվում։ Շատ նախ պետք է հասարակությանը տանել հաշտեցման։ Հիմա սա ահավոր կոնֆլիկտային երացող process հասարակությունը, մեր հասարակությունը, որը ամենավառ վկայությունը մեր երթևեկությունն է։ Հա, երթևեկությունը արտահայտում է սոցիումի հոգեբանական եւ մնացած բոլոր այդ սկայական շերտերը արտահայտում է երթևեկությունը։ Սա պրոբլեմատիկ հասարակությունը դարձել, որ թաղվածը տարատեսակ, տեսանելի եւ անտեսանելի կոնֆլիկտների միջեւ հսկայական ժամանակա պետք է, որպեսզի գնանք դեպի հաշտեցման։ Օրինակ, այս հեղափոխությունը, հեղափոխություն կոչվածը կամ հորջորջվածը կարող է հաշտեցման process նախաձեռնել։ Հա։ Այսինքն էլ ավելի խորացրես տալով կոնֆլիկտի ու գնալով ավելի ախորանալու։ Իսկ քո կարծիքով որոնք են ամենամեծ այդ կոնֆլիկտները, որ այսօր մենք ունենք հասարակության մեջ։ Մեկը այդ հարստության բաշխվածությունն է, կապիտ։ Ամենամեծը դա է։ Հետո այն մյուսը նախկիններ, ներկաներ, դաշնակներ, հրաշականներ, ռուսս Ղարաբաղցիներ, հայաստանցիներ ու սկսանք շառնակել։ Բայց այդ նորմալ չի, բոլոր հասարակություններում չկա այդ բաժանումները։ Կան բաժանումներ, բայց ասեմ, անհաշտ կոնֆլիկտ է։ Հաշտեցման եզրը չեն երևում։ Օրինակ, նույն օրինակ, եթե նայենք Ֆրանսիայում, իրենց պատմության վերաբերյալ դիսկուրսը միշտ շարունակվում է, բայց մեծ հաշվով իրենք կարողացել են հասնել նրան, որ պատմությունը հաշտեցնել։ Ահա։ Մեր մոտ էլ է դիսկուրսը գնում, բայց մենք պատմությունը չենք հաշտեցրել։ Մենք պատմությունը անընդհատ ոնց որ նորից բացում ենք այդ վերքը, ոնց որ այն աղ ենք լցնում ու հանգիս չի տալիս, դա անընդհատ դրա ուրվականը, այդ պատմության ուրվականը մեզ բան անում։ Մեկը իրեն հանգիս չել տան, այ օրինակ ես Իմ տեսանկյունից նայեմ, էլ այն տեսանկյունից փորձեմ բացատրեմ։ 90-ականներին դու որ հետ ես նայում, այդ չգիտեմ, այդ վաուչերներով սեփականաշնորհումը, որ մի խումբ մարդկանց ձեռը ամեն ինչ հայտնվեց, այդ կապիտալը բաշխվեց, ասինքն 90-ականներին որոշ խումբ մարդկանց, ոնց որ դու նշեցիր, շատ արագ ու շատ հեշտ հարստացան։ Ու իսկ երբ որ կապիտալը կուտակվում այն որ խումբ մարդկանց ձեռքում, այդ կապիտալը հետո վերաբաշխելը անտանելի բարդ է։ Կապ չունի դու ինչքան տաղանդավոր ես։ Բայց այդտեղ մի բան է պետք ֆիքսել, այդ գործընթացը անխուսափելի է։ Պետք է լներ, հա, պետք է լներ, չէ՞ մենք ազատ շուկա չենք կարող ստեղծել։ Բայց հարցը ո՞նց եղավ։ Օրինակ այդ վաուչերները ո՞նց սեփականաշնորհվեց։ Վաուչերների ճարտարապետները խոստովանել են, որ լավ շատ ձախողակ պրոյեկտ էր։ Հա, հենակնեն են Գայդարը եւ Չուբայսը, Ռուսաստանի վարչապետը եւ փոխվարչապետը, վարչապետի պաշտոնակատարը։ Դա էլ է պարտավ, որ եթե Ռուսաստանը եղել է, մեր մոտը պետք է նաձվի, բայց ցախողված պրոյեկտ է։ Խնդիրն այն է, թե ինչա մեր մոտ, ասում ես, ինչու է այդպես եղավ։ Իսկ մա չէր կարող այդպես չլինել, որովհետեւ համակարգը ամբողջությամբ փլուզվել էր սովետական, սովետական ուսումը սննկացել էր։ Ահա։ Չկային ինստիտուտներ, չկար ոստիկանություն, չկար
մաքսային ծառայություն, ոչինչ չկար եւ այդ փլատակների վրա պետք է զրոյից ինչ-որ մի բան ստեղծեիր, հասկանալով որ ստեղծածը դեռ մի բան չի, բայց պետք է ստեղծեիր որ ինչ-որ մինիմալ հարցեր սկսեր լուծել։ Չի ինչ-որ անվտանգության հարցերով սկսեիր զբաղվել, ժողովրդին սովից փրկեր եւ այլն, ինչ-որ մոտ շրջանառություն լիներ, իսկ ուրիշ երկներում ավելի վատ մարտարավեր կա, եթե դա չանեին, կարա կոմունիստական իշխանությունը հետ գար։ Չեն ուզում որ հետ գար։ Չեն ուզում։ Հիմա դա մա Ռուսաստանի փոխվարշապետը այդ Չուբայսը ասում է, մենք ստիպված ենք ընտրել հանցագործ կոմունիզմի եւ հանցագործ կապիտալիզմի միջև։ Եվ ասենք հանցագործ կապիտալիզմի միջև, որ գոնե շուկա ստեղծենք, ոչինչ որ անարդար։ Գոնե թող լինի, հետո կկարդար, ավելի արդար կդառնա, ավելի դեմոկրատական կդառնա։ Մի խոսքով, ասենք ամենավատ տարբերակները չայած փոքրագույնն է, ասում եմ, մեր մոտ խնդիրը ավելի դժվարացել։ Ճիշտ է, հիմա մարդկանց դժվար է բացատրել, որտեղ իրենք անձնական տառապանքը, անձնական ողբերգությունը չեն կարող ինչ-որ քաղաքագիտական կամ տնտեսագիտական պատճառաբանությունը մոռանալ է մարսել։ Չի լինում այդպես։ Բայց դա ինչ-որ տրամաբանական ընթացք էր, եւ այդ մարդիկ դատապարտված էին ծնված լինել ու ապրել այդ անցումային ժամանակաշրջանում։ Դա եւ թե իրաց բախտից։ Հա ու եթե հետ կան ամենասկզբին այդ քո գրած ստատիային, այդ մարդիկ շատ բանի չէին կարողանալու հասնել մեր ծնողների սերունդով, որովհետեւ իրանք ծնվել էին այդ ժամանակաշրջանը։ Ինչքան է լավ աշխատեին, ինչքան է կրթվեին, ինչքան է փորձեին, շատ բան դժվար փոխվեր։ Համաձայն ես այդ գաղափարին։ Համաձայն եմ, բայց նաև դրա հետ միասին պետք է ասեմ, իրանք ինչ երկրին մեզ ժառանգել եւ մենք ինչ արեցինք այդ երկրի հետ։ Կմարամասնես։ Իրանք մեզ մեր մեծ ավակսին, դա շատ պայմանական է Ադրբեջանումը, մեզ հանձնել են ինչ-որ պոտենցիալով, ինչ-որ հնարավորություններով պետություն, ինչ-որ ազատագրված Արցախով։ Բայց մենք ոչ միայն չօգտագործեցինք իրենց մեզ փոխանցածը, մսխեցինք այն, եւ ոչ միայն մսխեցինք, այլ մեր գլխին աղետի վերածեցինք։ Չկարողացանք պահել դա, չկարողացանք զարգացնել։ Բայց եթե օրինակ քո խոսքերին վերադառնանք, որ այդ մաքսիմալիստական մտածելակերպը, որ էսա շատ հզոր երկիր ենք սարքելու, բայց այդ ընդհանրը պատրանք հա, որ մենք ինքներս մեզ խափում ենք ու չենք ուզում էականորեն ռեալ նայենք պատկերին, էլի ինչա կատարվում։ Կարո՞ղ է դեպքում էլ մենք ռեալ չենք նայում, կարո՞ղ է մենք իրականում չենք կարող այս ամեն ինչը պահենք։ Մենք ունենք պատմական շանս։ Ասենք շանս ունենք, որից չօգտվեցինք։ Որից չօգտվեցինք։ Որ իրենց ժառանգությունը ավելի լավ դարձնենք։ Իսկ ով է դրա մեջ մեղավորը քո կարծիքով։ Հայաստանի իշխանությունները։ Ես հաճախ, չէ, մենակ այսօրվա չէ, բոլոր ժամանակների։ Ամեն մեկը իր սխալներն են ունեցել։ Ամեն մեկը իր սխալները ունեցել, իր սխալներն է ունեցել, բայց ամենամեծ սխալները, որ երբ մենք 1998 թվականին Հայաստանի իշխանապողություն եղավ եւ Ղարաբաղի հարցը չլուծվեց, դա եմ կարծիքով ամենամեծ պատմական շանսը, որ մենք չօգտագործեցինք եւ դա մեր գլխին աղետ դարձավ։ Ոնց պետք է լուծվեր։ Ես մտանք իմ այլ թեմայի մեջ։ Մտանք չունենք մտնելու։ Ընդհանրապես չունենք։ Շատ պարս։ Ինչ թվում է բոլորին հայտնի, ծրագրով արդեն հայտնի էս պատրաստումից հետո 5 շրջանները հանձնել։ Տեղակայվում են խաղապաներ, հարցը լուծվում է։ Բայց պետքա այդտեղ չեր խոսում, չէ՞, Ղարաբաղի ապագայի մասին, Արցախի անկախության մասին։ Իսկ մա Ղարաբաղի անկախության կամ այդ կարգավիճակի հարցի անդադար շեշտադրումը դա էլ է միֆ։ Ինչ առումով։ Ուղղակի քաղաքական գործընթացներին պետք է ասեմ, ըստեյության նա դրան մենք չենք կարող միանգամից հասնել։ Հա։ Բայց ինձ թվում է ոչ էլ պետք է հասնել։ Ոչ էլ պետք էր մտածել այդ բանը դրա մասին, որտեղ խնդիրը դրված ռեգիոնը հայկական պահել։ Ստատուս քվոն պահել։ Ոչ թե ստատուս քվոն պահել,
այլ ինչ-որ միջանկյալ կարգավիճակ ձեռք բերել աշխարհի կողմից ճանաչված ստատուս քվոն աշխարհի կողմից ճանաչված չէր։ Ինչ-որ միջանկյալ կարգավիճակ 30-40 տարի, 50 տարի, 60 տարի մնարմնակ թե հայկական լիներ։ Ոնց որ Տայվանն է հիմա։ Ոնց որ Տայվանը, ոնց որ Հյուսիսային Կիպրոսը, ով է ճանաչում Հյուսիսային Կիպրոսը։ Ոչ մեկ։ Բայց ինքը կա, չէ՞։ Հա, թուրքական դերաշխ։ Արցախն էլ تنس կմնա Շուշիին, Հադրութի հետ միասին։ Ինքը تنس հավար հայկական կմնար։ Իսկ հիմա իր հայկական մնալը կասկածի տակ է։ Ինչ է։ Դու ոնց ես նամ այդ գործընթացները այսօրվա։ Հետաքրքիր է։ Հայաստանը կազմակերպված վիճակում է։ Ձերքից բաց է թողել Արցախի երաշխավորը լինելու Բարթագուն առաքելությունը։ Իսկ ինչը կարող է կար վատ հետևանքներ հանգեցնել։ Իսկ այն պարագայում Հայաստանը կազմակերպված վիճակում չէ լինում, բանակը կազմակերպված չէ լինում։ Հարցը, ինչ որ ժամանակավոր լուծում է ստանում, աշխարհի կողմից անկալելի։ Եվ այդպես մնում է, իսկ հիմա լրիվ ուշա։ Ավելի բարդ իրավիճակում ենք։ Ավելի բարդ։ Հիմա այն ժամանակ խաղաղությունը մենք ենք տալիս։ Իսկ հիմա այս խաղաղությունը դեռ կոչենք, դա մեր վերածը չի։ Սա ուրիշի վերած, ուրիշի պարտադրած խաղաղությունն է։ Մենք էլ խաղաղության տերեցինք։ Հա։ Իսկ հետո հաջորդող կառավարությունների սխալները որոնք հայտը։ 98 թվականից սկսած կառավարությունները ցկտել են պահպանել ստատուս քվոն։ Հույսները դնելով ժամանակի վրա, թերևս Հայաստանը կհզորանա, նոր կխոսանք։ Իսկ քո կարծիքով այդ միֆը որտեղից է գալիս։ Մարդկանց էգոիզմից։ Մենք օրինակ մեր հասարակության մեջ շատ միֆեր կա, չէ՞։ Ես հիմա կհամաձայնեմ ենք այդ հարցի շուրջ։ Բոլոր հասարակություններում կա։ Հա։ Բայց միֆեր կան, որ օգտակար են, միֆեր կան, որ կործանարար։ Մեր մոտ ինչ-որ կործանարար միֆերի քանակությունը շատ ացել այս վերջերս։ Հասարակագիտությունը վերջի 30 տարին։ Հասարակագիտությունը փաստում է, որ միֆերի համար ծաղկման ամենանպաստավոր շրջապատում ճգնաժամն է։ Հիմա մեր մոտ քանի ճգնաժամեր շատ են, շատ են դրամալ միֆեր։ Իսկ քո կարծիքով այդ միֆերը մեզ ինչով են խանգարում։ Ոնակ չգիտեմ, մի հատ միֆ վերցնենք, որը վերցնենք։ Օրինակ դու ասես, որ հեսա, չգիտեմ, ՏՏ ոլորտը ծաղկացնում ենք, դառնանք Սիլիկոն Վալի ու Հայաստանից մենակ տեխնոլոգիա արտահանենք, հարուստ երկիր դառնանք, սարերում Սիլիկոն Վալի ունենանք։ Այդ միֆը վերցնենք։ Ստոգմաց կարող է։ Այդ քո վերած միֆներ էլի քո օրինակը հենց դրա մասին է։ Շատ կարևոր ֆակտոր կա։ Տեխնոլոգիական զարգացումը եւ գիտական զարգացումը չի ընդհանրում, որ մարդը հրաժարվում է իր այդ սիրելի մտածելու ձևից, միֆական մտածողությունից։ Հա։ Այսինքն, երբ որ տեխնոլոգիաները շատ-շատ զարգանա, կամ զարգանա, չի նշանակում, որ միֆերը մարդը այդ արխայիկ ձևով չի մտածելու։ Հիմա օրինակ միջև այդ որն էր նախորդում Կուրարաքսյան Հանրապետությունը, չէ՞, մեզ թվում էր, թե մենք կարող ենք պատրաստ շարունակենք գնալ միջև Կուրարաքս, հիմա դրա համարժեքն է Հայաստանը Սիլիկոնյան հովիտ դարձնելը։ Նույնն է, նույն միֆն է, ուղղակի տարբեր դրսևորումներով, ուղղակի ինքը ուրիշ իմաստավորում է ստացել, կրթված մարդուն ավելի հարիր իմաստավորում է ստացել, նույն միֆն է, բայց նույն առավելապաշտությունն է, նույն չհաշվարկված երազանքների կույտն է։ Իսկ ոչ կրթված մարդիկ ինչ միֆեր ունեն։ Դե մի քիչ կրթված մարդն էլ Կուրարաքսյան Հանրապետությունն է երաս։ Բայց պատերազմից հետո այդ միֆը փոխի պրախ եղավ, է։ Մենք հասկացանք, որ միֆը ընդհանրապես շատ ունիվերսալ կառույց է, ստրուկտուրա է, ինքը բանը կարա կերպա փոխվի։ Ու ոնց դա կերպարա փոխվեր։ Այն ժամանակ ասում ենք հզորանանք, հաղթենք, հետո դա կերպա փոխվեց, չհաղթեցինք, որովհետև չհզորացանք։ Բայց այդ առաջ տանող միֆ չէ,
Ոչ փակում է։ Դե հենց էդ ասինքը միֆերին մարդիկ հավատում են դրական առումով, չգիտեմ ոնց ճիշտ բարձրացնեմ, եթե բացական միֆը, մարդիկ չգիտեն որ միֆա դա։ Ոգի ճշմարտություն է։ Բաստովնովա շանսը։ Որ չհզորացանք դրա համար բարձվեցինք։ Այսինքն պետք է մնանոյս հզորանա։ Հիմա մտածում են Հայաստան։ Բայց ինչի՞ է դա միֆ։ Չհզորաց։ Որովհետև զրույցի սկզբում արձանագրեցինք, որ շրջափակված եւ Ղարաբաղյան հակամարտության փակ սահմաններով Հայաստանը չէր կարող այնքան հզորանալ, որ Ադրբեջանին հաղթեր։ Բայց առաջին պատերազմը հաղթեցիք, չէ՞։ Առաջին պատերազմը մի քիչ ուրիշ, մի քիչ ուրիշ պատմություն է, դա լրիվ ուրիշ Ադրբեջանն է, լրիվ ուրիշ Թուրքիա էր, Հայաստանը լրիվ ուրիշ, Ռուսաստանը լրիվ ուրիշ։ Հա։ Եթե ինչ-որ մի բան մի անգամ անում ես, ինչ նշանակում որ հաղթել կանես։ Հա, կամ երկրորդ անգամ կստացվի։ Լևոն Տեր-Պետրոսյանի մտքերն եմ վերարտադրում, ինչ ասում, որ ինչ-որ մի բան մի անգամ ստացվի, դա ինչ նշանակում որ հաղթել պետք է ստացվի։ Հետո այն ժամանակ մենք անթադ այդ հաղթանակը 90-ականների մեր սրբազան ոգուն ենք, հայու ոգուն ենք վերագրում, բայց մոռանում ենք միշտ նշել որ 90-ականների Ադրբեջանը անկայուն քաղաքացիական պատերազմում էր ներքաշված, որ խառը պետություն էր, որտեղ կայուն իշխանություն չկար իրան։ Դրա համար մենք կարողացանք հաղթել իրենց։ Այս 2020-ին կարելի ասել մեր մոտ էլ էր նույն վիճակը, ոչ կայուն վիճակ։ Դրա համար մեր իմիկվա վարչապետին համեմատում են իրենց ժամանակվա նախագահի հետ, Էլչիբեի հետ։ Էլչիբեի հետ։ Այդ դրա համար են համեմատում, որտեղ նույն քաղաքական անկայունությունը մեր մոտ հիմա էր, այսինքն իսկ իմիկվա Ադրբեջանը շատ էր փոխվել, որ դասեր էր քաղել 90-ականների պատերազմից։ Եթե ես պատրաստ համատենք, թող ոչ մեկ ինչ չնեղանա։ Տպավորություններ թե կինոների մեջ նոր լինում է, որ հռոմեական կանոնավոր լեգիոնները իրենց վրա վազող է առանց շարքերի կելտական ցեղերը։ Կելտական ցեղերը մենք ենք։ Մեր առանց կանոնավոր, չասեմ առանց կանոնավոր բանակի, առանց շոր, առանց դիսցիպլինայի, առանց շոր տրամաբանության, ոսենս։ Բայց մենք դատապարտված ենք պարտվել, բայց դա ուղիղ հարց պետք է քննարկել, այսինքն հաղթել կամ պարտվելու հարցը պետք չի քննարկել, որտեղ միանշանակալի մենք պարտվելու ենք։ Բայց ինչպես պարտվել, այս սա կարող ենք քննարկել, թե ինչպես պարտվել։ Այս սենս չպետք է պարտվենք։ Օրինակ եթե ունենանք, չգիտեմ, օլտերնատիվ պատմություն ենք մտնում այլ ընտրանքային, ունենանք լավ կազմակերպված կառավարություն, պատրաստ sense պարտվելու ամենամեծ պատճառը, որտեղ էս պատրաստումը էս ռազմաճակատը չի կառավարվել իմ կարծիքով, ամենամեծ պատճառը բայրակցարները չեն։ Ահա։ Իսկ կան զինատեսակները չեն, իհարկե դրանք էլ, բայց սխալ չի կառավարվել, քաոս է եղել։ Ով ինչ ուզեր անել, հա։ Ով ինչ ուզել արել է, մարդիկ սրա պատճառով հազարավոր մարդիկ բնաջնջվել են։ Կարգու կանոնը, բանակը չի կար առանց կարգու կանոնի։ Ես մի քիչ կարգը թուլանում եմ, գնաց բավյալըքում եմ։ Ռազմաճակատը նենց բան է, որ մի խրամատը մի բան խոսում են, Արաքսիապից մինչև Օմար վրաս հասնում է։ Այդ ուղիղ չէ ռազմաճակատում։ Ձեր մոտ ինչ վիճակ էր։ Նորմալ։ Կայուն ողբերգական։ Կայուն ողբերգական։ Հա, հետո կառավարման պրոբլեմների հետ է կարող, չի կառավարվել։ Ու իստվում է վերջին 3-4 տարիներին Հայաստանը նորմալ չի կառավարվել ու չի կառավարվում։ Այն ժամանակ կարող համակարգը կոռումպացված էր, օլիգարխիկ էր, վատ արատներ կային շատ, վատ բարքեր էին, բայց ինչ-որ խաղի կանոններ կային, ինչ-որ համակարգ կար, որը ինչ-որ հարցեր էր լուծում։ Իսկ հիմա այդ էլ չկա։ Մենք հորդաների պես ներխուժեցինք կառավարության շենքեր, որ այդ եղածներ փոխարեն լավը դարձնենք, նենց ոչնչացրեցինք, ոնց ասեմ, մոնղոլ թաթարների պես ոչնչացրեցինք։ Ու տեղը չկառուցեցինք ոչ մի բան։ Տեղը չկառուցեցինք, ավելի դեգրադացրեցինք։ Դու էլ կար, չէ՞։ Դրա համար ասում ենք։ Հա։ Ինձ էլ նկատի ունեմ։ Իսկ ինչի՞ հրաժարական տվեցիր, կամ ինչի՞ միացար, հետո էլ հրաժարական տվեցիր։ Հեղափոխություն, ունեմ թող մեծամոխ մեծախոսություն չհնչի, բայց
Հայաստանում հեղափոխություն իրականացնելու գաղափարի մենաշնորը մենակ Նիկոլ Փաշինյանին չի պատկանում։ Դե շատ շատերն էին դրա մասին խոսում։ Նիկոլ Փաշինյանը ավելին ասեմ, որ հեղափոխություն իրականացնելու միջ չի ունեցել։ Հա։ Ինքը Գյումրիի իր քալերտը սկսելով գնում է քաղաքբանտարկյալ դառնալու։ Ուղղակի հանգամանքները համընկան։ Հիմա ես մասը դավադրություններ չեմ ուզում հորինել։ Դավադրությունների մասին չի խոսքը, ուղղակի իսկապես հանգամանքները համընկան, դա պատմությունը կամ պատմության ընթացքը մենակ պատճառային չի, այստեղ պատահականությունը մեծ դեր է խաղում, մեծ դեր է խաղում։ Այս հիմա ինչ որ հանգամանքներ, ինչ որ աստղեր համընկան եւ այդ գործընթացը այդպես եղավ։ Հիմա միացա նախ մի փոքր ժողով արեց Նիկոլ Փաշինյանի առաջարկով, ինքը առաջարկեց մեր տարածաշրջանը դնել մի կողմ, հեռացնենք այս իշխանությունը, մենք բնականաբար համաձայնեցինք։ Դուք ով։ Ես էլի իմ նման մի քանի մարդիկ, այդ ժամանակ մենք ասում ենք քաղաքացիական ակտիվիստներ։ Հա, մենք ինքան սերկիրը։ Հիմա ես ասում եմ, ինչի՞ չես պայքարում։ Հիմա էլի, ասում եմ, ես մի անգամ պայքարեցի, տեսակ ինչ կատաստրոֆա եղավ տարածաշրջանը։ Չեք ուզում ես։ Հիմա դու կարեք։ Լավ է։ Կարո քակի համ ավելի շատ դու զգա։ Հա, էլի։ Թող մենք հանգիստ մնանք, մնանք։ Եվ դա բնականաբար դա ժողովից հետո 40 հոկանոց պալիտբյուրո լավ ասեմ։ Հա։ Ինձ պատիվ տամ եւ ինձ մցնեն մը պալիտբյուրի։ Հետո բնականաբար եթե հաջողություն ասավ ամեն մեկին, պետք է ինչ-որ մի բան տային, ես ակնկալիք չունեի, նրան որ Նիկոլ Փաշինյանը երբեք լավ հարաբերությունների մեջ չեմ եղել։ Մենք 2012 թվականից միշտ լավ քննադատել եմ։ Հա։ Արադ Միրզյանի հետ էի մոտ։ Մտքով չերել նստում այն ժամանակ, ես հրապարակ ծերտում հոլվածներ եկ գրում։ Բայց մի ժամ ասեց՝ «Արի իմ աշխատակազմում աշխատի»։ 2.5 ամիս տևեց։ Ահագին երկարց գրեց։ Իսկ ինչի՞ որոշեցի հրաժարական տալ։ Կամ ո՞նց եղավ այդ պատմությունը։ Մեծ սկանդալ եղավ, չէ՞։ Այդ ապրիլյան պատերազմի արտահայտությունը, որ արել էր։ Սիմոնների մասին, որ անկեղծ ասեմ, մի քիչ չոբանավարի է արտահայտվել։ Զղջում ես այդ ասած թանուր, չէ՞։ Ես ինքեսին ծովորացել եմ, որ ոչ մի բանի համար չզղջեմ։ Ինչ եղել եղել է։ Նույնիսկ եթե հիմարություն ա եղել, ոչինչ։ Եթե դրանից հետո ողջ եմ մնացել, կենսունակեմ։ Հասկացա։ Այդ պատմությունից հետո վերջացավ։ Հա, վերջացավ։ Հետո որոշեցի, որ պետք է վերադառնամ իմ հին գործին։ Հոդվածներ բաներ գրեմ, լրագրությամբ զբաղվում, ու վերադարձա առանց այսին քիչ մարդկանցից եմ լուգվում, որ երբեք իրանից ոչ մի բան չեմ ուզել։ Հա։ Բայց երբ փոխվարչապետի մամուլի քարտուղարն էի, առաջին փոխվարչապետի լիքը մարդկու տեսնում, թե ոնց էին գալիս, դրանից ճանգրում, պայքարներում, ու մեմուարներ գրում այդ մարդկանց դեմքի արտահայտությունները, հիմա մարսպետներից մեկը անունը չեմ ուզում, տամ։ Սա ընդհանրդ ուզում էր կարևոր պաշտոնի գնար, գերատեսչություններ գնում, առավոտը գալի տենում ես, ինքը չաղա մի քիչ, քրտնած մեր ընդունանում անստաց, ցերիկը գնում էի կրթության նախարարություն, ասում քրտնած այն ընդունանում անստաց, հետո այնց հերթով սա վերջը տոն մարսպետ տվեցին, հետո շատ պատ վերջաբան եղավ իր հետ, ստիպած մարսպետի պաշտոնության անեցին, հիմա դա այնց քրտնած նստած այ եւ մի ընդունանում։ Իսկ այսօրվա որոշմանը ոնց ես նայում, որ Պապիկյանին պաշտպանության նախարար նշանակեցին։ Պապիկյանը պաշտպանության նախարար չի նշանակվել, կոմիսար կոնվենտ։ Ինքը գնացել է այնտեղ վերահսկի։ Վերահսկելու համար է գնաց։ Ինչա Պապիկյանին հետ կանալ լավ չեն վերաբերում։ Ինչի՞։ Եկ աշխարհի ամենապրիմիտիվ գործը ասֆալտ անելն է։ Իսկ ասֆալտը ասկային ինքնություն է դառել։ Ես վերջերս Ուկրաինայի դեր էր նույն բանը։ Հա։ Մղացավ նարեկը։ Ես չէ, շատ մարդիկ գիտեն, որ ես իմ մասին եմ խոսում,
մեր թիմի ղեկավարն է Նարեկը, որ կամերայի հետևն է նստած։ Ուղղույն Նարեկ։ Հա, ասֆալտը ամենա պրիմիտիվ բանն է, ինչ որ ասֆալտով, ասֆալտ անելով, ասֆալտը այս ժողովրդի ազգային ինքնությունը դարձնելով առաջ շարժվել, հանճարեղ կառավարչի համբավ ձեռք բերել, դա մա լուրջ չի։ Բայց այդ հիմուկ չի տալի, չէ՞, վատ վերաբերվել դրա պատճառով, ասֆալտը անում են։ Բայց դու ասիր Պապիկյան ընդհանրապես լավ չես վերաբերվում։ Կներեք, ման շատ վատ տգեղ բան եմ ուզում ասել, պաշտոնի բերումով ֆիզիոլոգիական տեսքի փոփոխությունը իմ մոտ վատ ասոցիացիաներ է այդ բերում։ Եթե մարդ պաշտոն է ստանում ու սկսում է լծվել, հա, այլ մանրամասների մեջ չմտնում։ Հասկացա։ Բայց ամեն դեպքում ասա չափազանց են կարծիքները իր մասին, լուրջ կառավարիչ է եւ այլն, ուղղակի մի բանով աչքի ընկնում եւ իր առավելությունը չի խոսում։ Ես ես կառավարությունը ինձ չեմ առանձնացնում մեծ հաշվով, մենք նյութից ենք, մենք մի առավելություն ունենք, երբ որ չենք խոսում, ամեն ինչ ավելի լավ է։ Հա, այդա երբ որ խոսում ենք, գնաց արդեն, փլվում ամեն ինչ, ինքը չի խոսում, քիչ է խոսում, սկանդալների մեջ չի հայտնվում, կառավարական ինտրիգներին կարող է տիրապետել, հա, միջանցնելու ոնց կրունգների վրա փրփրում է։ Բարզա, հետաքրքիր էր։ Իսկ ես իրավիճակից դու ոնց ես լուսում տեսնում, նաեւ մարդիկ կան կանխատեսում են, որ այս կառավարությունը տասնամյակներով կգնա։ Կարա տենց լինի, նաեւ ինչի պետքա չգնա տասնամյակներով։ Ինքը հերսել է նախորդ իշխանության գործիքը կազմը արդեն և ինտեգրվում է, արմատավորվում է այդ համակարգի մեջ։ Այդ տրամաբանության ընտրակաշարքը կամ ադմինիստրատիվ ռեսուրսը օգտագործելը սկսել են տիրապետել գործարաններին, գործարարական միջավայրին, բիզնեսմեններին, այստանի կապիտալին սկսում են տիրապետել։ Այդ ոնց է արտահայտվում Սուքասյանից բացի։ Որոշ դեպքերում ճնշումներ են բանացնում, որոշ դեպքերում արտոնություններ են տալիս։ Իսկ գործարարը ինչին է պետք, քաղաքական ինչ-որ բախումների գնա կամ հակամարտության մեջ հայտնվի, բարդա պետք է ինչ-որ խաղի կանոններ սահմանեն եւ ընդունի իրենց լոյալությունը եւ այդպես։ Հիմա կապիտալի մի զգալի մասը իրենց աջակցումը։ Բայց նաեւ իօքուտս կառավարության մի բան ասեմ, իշքանը որ քննադատենք, քննադատելու շատ բան կա, բայց ամեն դեպքում ինչ-որ դրական փոփոխություններ եղել են, օրինակ մենաշնորի վերացում, հա, խոսքը մենակ շաքարի մասին չի, առաջ կային ինչ-որ ոլորտներ, որ միայն ընտրաններին էին հասանելի, օրինակ կենտրոնում շինարարություն անել են բարձրակ երկնաքերերի, ինչ-որ ընտրյալ մարդիկ էին այդ շինարարությամբ զբաղվում, իսկ հիմա արդեն սովորական գործարաններ են կարող դրանով զբաղվել։ Դա այդ ամենը մթնոլորտ է փոխում։ Հա։ Այսինքն բիզնեսի համար ավելի լավ միջավայր է ստացվում։ Ավելի լավ միջավայր է, քան ստացվում է նախորդ իշխանությունը բիզնեսի համար։ Սահմանափակ թվով բիզնեսից, թե չի պատրանքներ ունենալ, թե լուրջ ներդրումներ կլինեն, լուրջ ինչ-որ արտադրություններ կստեղծվեն, չէ։ Ինչ-որ ամենապրիմիտիվ օրինակը բերեցի, շինարարություն, ինչ որ մարդկանց թույլատրվել է կենտրոնում երկու շենք կառուցել։ Այդ զզվելի մենաշնորները, որ իսկապես օդը փակում են երկրի, շնչելու օդը, ինչ որ արումով չկա։ Գործարանները չեն նեղացնում իրենք, չեն խանգարում։ Սա կարևոր բան է, ինչ որ նաև պետք է փաստը, որ հասարակ այսքան ասֆալտը ձեռ են կառնում, նաեւ նախորդ իշխանությունը, նախկին կոչվածներն են ծառայում, ասենք շատ կարևոր բան է, մարդու աչքին տեսանելի։ Տեսանելի է, ասֆալտը սանում, գյուղում լուսավորությունը փոխում, մարդու մտածման լիքը բան է փոխում։ Այո, Սերժ Ալեքսանով ֆայմեր մի քիչ ասֆալտ անել, գյուղերը լուսավորել, հեղափոխություն չեր լինի։ Մենք էլ այսքան պատմության մեջ չենք հայտնվի, ես ամբողջ տարածաշրջանը չենք խառնի իրար, համենը եթե
աստվածն ու գյուղերի լուսավորությունն էր պակասում ժողովրդին։ Մի հատ հետաքրքիր տեսություն էս վերջերս լսեցի։ Ըստ այդ տեսության, ոնց որ Նիկոլ Փաշինյանը ձայն տվեց այն մարդկանց Հայաստանում, ովքեր մինչև այս ձայն չունեին։ Այսինքն կապիտալի չէին տիրապետում, եսի մինչ ավտարիտետ չունեին ու իրանց համար դժվար էր իրանց խոսքը հասցնել, չգիտեմ, հիերարխիայի վերևները։ Մասամբ համապատասխանում է ճշմարտությանը, բայց մասամբ էլ չէ, որովհետև առաջ էին իրենց ձայնը հասցնում էին ու միգուցե նաև ավելի արդյունավետ։ Առաջ կար չարի խորհրդանիշ, որ իրականում այդ կանը չար չէր, որը ամբողջ ատելության ալիքը կենտրոնացնում էր իր վրա, Սերսարքսյանը, ամբողջ ատելության ալիքը։ Եվ չարը տապալվեց, դժոխքի դարպասները բացվեցին և հանրային ամբողջ կեղտը դուս եկավ Մակերես, առաջ ինքը իր ներկայությամբ դեպի իրեն ուղված ատելությամբ զսպում էր դա։ Հիմա դժոխքի դարպասները բաց են, ինքը Պանդորա յաշիկը բացեցինք, կան փոքրիկ հրեշիկներ, կան դուրս են լցվել։ Հա, այդ դրա մասին շատ է խոսվում մինչև այսօր, որ ինչ ծավալի ատելություն լսվեց, մակբան, մեդիադաշտ, սոցիալական ցանցեր, մարդիկ իրար հանդեպ ինչ չարացան, այսինքն այդ ամեն ինչը ոնց որ պետք է վեր լավ բանի, բայց լրիվ հակառակ էֆեկտը տվեց, էլի։ Դե նաև մի քիչ Facebook-ից էլ է եղել այդ կապույտ-գույնը մարդկանց խելագարությանը հասցնում, բայց ասենք դուրսը adekvat են, օրինակ դուրսն էլ է գժանս Facebook-ի պատճառով, դուրսը իրար չի սպանում, չէ՞, սպանելության դեպքեր եկա այդ քաղաքական բանավեճերի պատճառով, դե կապիտոլիայի վրա հարձակվեցին, մարդիկ մահացան, Ամերիկայում այդ քյու շարժումը, Հայաստանում հələ այդ մորթուն չի ասել։ Չէ, չի ասել, բայց ծես կրտուկներ եղել է։ Եղել է։ Հա։ Դու բանը մեքենա քշելուց ասացիր, ինչքան է սորվա մեջ քշում, տնում ես մեկի խաշմերու կիտակ կկանգնեն, քիշնեն իրար կբրբրթեն կգնա։ Այդ երկու ուրիշ խնդրեմ ունեմ։ Opel Astra-ն են։ Ու Opel Astra-ն եւ Nissan-ի դա է աղջիկ։ Այդ երկուսը իմ եսն եմ նվարում, տեսնում եմ, երկուս մեկը Opel Astra-ն տաքսին է, եւ իմ համոզում է ընդհանուրշակույտ։ Opel Astra-ն ընդհանուրշակույտ, հա։ Հա։ Օրինակ Չիբուխչյան արտակներ ասում։ Ասում է Իջևանը մարդիկ կան մեքենա չեն ասում, Opel են ասում։ Opel, հա։ Հա։ Այդ եթե ես սարսափել եմ երթեւ եկուսան, ոչ կներեք այդ ինչ որ դիներ ասում։ Opel Astra-ները հետաքրքիր էլի, ոչ մի երկրում տենց իրաց այդքան շատ այդ մեքենայի չկա, ինչքան Հայաստանում էլ տոկոսային հարաբերությամբ։ Հայաստանը դարձել է ավտոմերի գերեզմանոց։ Հիմա Ղազախները հագին օգնում են այդ գերեզմանոցը մաքրելու։ Բերում, լցնում են։ Ոնց էս մեծ հարվում է սովետական ավտո քշի 06։ Դու մեքենա քշում ես, մոտոցիկլ։ Մոտոցիկլ, չես վախում։ Ինչից վախենամ։ Չգիտեմ, վտանգավոր է, էլի ինքը ավելի ստատիստիկան, եթե նայես ստատիստիկա, նայես։ Դժական բաներ չանես, ոչ բան չի։ Բայց ի՞նչ մոտոցիկլ, ոչ թե մեքենա։ Եվ այն ամենասկզբում ուզում էի ինքնահաստատվել։ Հա։ Շորսնս միշտադրան ասպետի դերի մեջ է այս մոտը։ Հետո արդեն դարձավ տրանսպորտ, հեշտ տրանսպորտ, որը թույլ է տալի խոսափել գցանումներից, ավելի արագ հասնել, այդ սիրուն տրանսպորտը։ Ես մի հատ ես լավ բառ ասի, բան այդ ինքնահաստատվելը, քո կարծիքով ինքնահաստատվելը մեր այս իրավիճակի մեջ դեր խաղում, հա։ Հա, մարդիկ ինչ չեն գտնում, ուզում են հետասարդությունը իրեն չի գտնում, մարդիկ իրականությունից անցած փախնելու հնարներ են ողանում, փախնելու նկատի ունեմ մենակ արտագաղթել, հա, մեկ ուսանան փախնեն, վարդ ժամանակներում ենք ապրում։ Դե բայց ամեն մեկս մեր ձևը գտնում են, չէ՞։ Մատ Գեգիգոր փոթացող կա, ասած միտքը արդեն դասմա, եթե Հիսուսը ապրեր մեր ժամանակներում,
իմ ժամանակում նրան չէին խաչի, նրանք ծաղրեին։ Հիմա իմ փիլիսոփայության դասախոսը իա գրքում միտքը զարգացրել է, ասում է Քեքեգորը մի քիչ հնասել է, ոչ միայն չէին խաչի ու չէին ծաղրի, ընդհանրապես չէին նկատի, չէին նկատի 20-րդ դարում, որ մի հատ է խաչեին, մի հատ է ծաղրեին, էս այս դարաշրջանում։ Դե շատ բան կատարվում, շատ կոնտենտ է ստեղծվում, շատ է ինֆորմացիա, ամեն ինչ շատ է, անցած պոդքասթին էինք խոսում, որ մենք կյանքում օրվա ընթացքում այսքան դիսկուսիաներ չենք ունեցել մարդկանց հետ, այսքան մարդու չենք շփվել online, offline, այսինքն այդ ամեն ինչը բերում է նրան, որ Դեյվ Չապելին, չգիտեմ գիտես թե չէ, շատ հայտնի ստենդափ կոմիկա, ինքը իր ստենդափների մեջ էր դրա մասին ասում, ասում է, ես հիշում եմ մենք ասում եմ դպրոցը փակվում էր, որովհետև մենք պետք է գնանք, նայենք ոնց էր ռակետը թռնում կոսմոս, Ապոլոն, էլի պատկերացրեք այդ ինչ իրադարձություն էր, կոսմոս են թռնելու մարդիկ, այսօր օրը մեջ մեկը թռնում է, տուրիստներ էլ են գնում, ու այդ շատ սովորական ամեն ինչ դար, այսօր բան չի լինում, որ քեզ զարմացնի, էլի դրա համար երևի Հիսուսին չէի նկատի։ Մենք հիմա մոտավորապես քննարկեցինք մի ժամ ընթացքում անկան ինֆորմացիա, իշքան օրինակ միջնադարյան փոքր քաղաքում կարող էր գրքեր լինել մարդու համար, այդքան փոխվել է աշխարհը։ Հա, բայց մենք շատ ինֆորմացիա կրող ենք դարել, բայց շրջապատված ընելով լինել շատ ինֆորմացիա չի նշանակում հնարավորություն ունենալ դա ստանալ, որտեղ հոսքը խանգարում է։ Հա, ու մի հատ է միֆ կա Հայաստանում, իմ կարծիքով դա միֆ է, որ միֆերից խոսացինք, որ կապ չունի դու որտեղ ես, դու կարաս ինչ-որ մի բան ստեղծես ու կրթությանը ունենաս access, ոնց էր հայերեն։ Ես հասկացա, ես անգլախոսում։ Այ անգլերեն բառը շատ եմ օգտագործում, որտեղ կրթությունը անգլիական, ամերիկյան է, ու հիմնական գրականությունը ես անգլերեն եմ կարդում, բայց ոնց էր access։ Այսինքն ինֆորմացիան դու կարաս հասնես, էլի դա միֆա, որ աշխարհի յուրաքանչյուր կետում միֆա, որովհետև դու այդ ինֆորմացիայի գոյության մասին չգիտես, եթե դու չգիտես ինչ ես փտրում, ոնց պետք է գտնես, նոմա պետք է սովորել ֆիլտրել, թե ինչ ապրել, բայց դա ցեր կարող ես ֆիլտրես, որ նոր բան չգա քեզ։ Հա, հա, օրինակ ես Facebook-ի, YouTube-ի ալգորիթմը ժամանակ առ ժամանակ սկսում եմ փոխեմ, կլիքեր եմ անում այնս բաները, որ կլիք չի անի, որ ալգորիթմը սովորի, որ այս թեման էլ այնց հետաքրքրում, որ ինձ ցույց տա նաև այն բաները, որ ինձ հետաքրքրի չի, բայց ես ուզում եմ տեսնամ ուրիշ ինչ թեմաներով է, թեմաներ էլ կա, մարդիկ էլ ինչ են նայում, էլ ինչ են քննարկում, օրինակ այդ ամեն ինչին շատ հետաքրքիր է, բայց իմ ասած միֆը իմաստն էր, որ նայ դու ինչ-որ գյուղում մեծանում ես, կամ ինձ որով ասեմ, ես Վանաձորում եմ մեծացել ու Երևանի երիտասարդությունը ու մենք իրարից շատ տարբերվում ենք, որովհետև իրանք ավելի շատ բան գիտեն, քան գիտենք մենք կամ մեր ծնողները, ու այն, որ ինքը ավելի շատ բան գիտի, ասինքն գիտի, որ օրինակ գոյություն ունի Harvard կամ չգիտեմ ցանկացած միջազգային համալսարան, որտեղ դու իրականում Հայաստանից կարաս պարապես քննություններին դիմես, գրանտ ստանաս, գնաս անվճար սովորես, անգամ եթե դու ճունևոր ընտանիքից ես, բայց օրինակ ես դա չգիտեի, ու շատ պրիմիտիվ օրինակ եմ բերում, ուտենց լիքը բան էր, ասինքն եթե դու դա իմանաս այդ ինֆորմացիայի գոյության մասին, դու այդ ինֆորմացիան կփորձեր գտնել, կօգտագործեր ու կխորանայր այդ, բայց եթե դու չգիտես որ այդտենց բան կա ու քո շրջապատում ոչ մեկ չգիտի որ այդտենց բան կա, դու ո՞նց ես կարողանալու այդ ինֆորմացիան գտնես։ Օրինակ Վանաձորից Հրաչ Մարտիրոսյան, հայագետ, չեմ ճանաչում, Վանաձորից գրանցը հասլա Լեյդենի համալսարան։ Հայեր չեմ ասում, որ չկան այդտենց անհատներ, կան, ես գնացի հասա Ամերիկա, դպրոցս Ամերիկայում ավարտեցի, ինչի՞ դեր պետք է լիքը բան փոխեց, եթե ես մոքերից ալ ոչ թե Ամերիկայից, չէ ասի մենակ, ընդ միջավայր է, որ փոխում ես, դու սկսում ես շփվես ուրիշ մարդկանց հետ,
որոնք ապրում են լրիվ ուրիշ կյանքով, լրիվ ուրիշ արժի համակարգ ունեն, արտադրողականությանը ուրիշ ձև են նայում։ Ես ամերիկան սովորեցի, տենց բարվոր գոյությունի արտադրողականություն, productivity։ Բայց Հայաստանում դուսը սովորել եմ ինչ արդեն քաղքենի մոտ բանի է վերածվել։ Դե չգիտեմ, մեր ժամանակ է դիտենց հպարտանալու թեմա էր։ Որտենց քաղքենի նորաձևություն է դարել, ու չես եկանք են եզրակացությանը, որ կապ չունի որտեղ ես ավարտել, հայ բուսակ թե հարվարդ, թե դարբայ ոպես ու մեն դարբայ ոպես ներողություն։ Կա տենց բան, տենց չի, որ Հարվարդից սաղ տենց փայլուն դեմքեր են դուրս գալի, ինքը բան է, ֆիլտրի ձև է իրականում։ Համը եվ իմ միջին նախանձ նախոսում, որ հիմա ճիշտ ասվել գնալուն։ Խի է նախանձ։ Դե կարող են նախանձից է, որ հիմա ճիշտ ասվել, հիմա դրան վատ եմ նայում, կարող են նաև տենց մարդկային կարծրատիպ է։ Հա, չէ, ես դրան շատ լավ եմ նայում իրականում, երբ որ մարդիկ գնում են դուրսը սովորում են, հետ են գալիս, բայց ինչ խնդիր եմ ես տնում, մարդիկ գնում են ինչ-որ մոդել են սովորում, գալիս են, այդ մոդելը նույն ձևով փորձում են կրկնել, այդտեղ չի աշխատում։ Իհարկե չի աշխատում։ Այսինքն, նայ, օրինակ, ոնց է, երբ որ մի հատ աշխատող ես նոր գործի վերցնում, որ ինչ-որ տրեյնինգ անցրել, չգիտեմ, project manager-ության կամ ինչ-որ տրեյնինգ անցրել, տրեյնինգը միայն սովորացրել են, որ սա սենց է, սենց է, ինքը գալիս է, ինչ-որ իրան սովորացրել են, մենակ է տանում, երբ որ դու ասում ես, չես կարաս սենց անես, ինքը չի համաձայն, ինչի, որովհետև դա իրան չեն սովորացրել։ Նույն ձևը, չգիտեմ, Harvard կամ Stanford ավարտած մարդկանց հետ եմ շփվել, որ իրան ինչ-որ մոդել են սովորացրել, որ, չգիտեմ, բիզնեսում դու պետք է այս process-ները դնես, այս process-ները դնելուց հետո սենց արդյունքներ կունենաս, եթե սկզբում չստացվի, ուրեմն process-ն է սխալ դրել, give up չանես, չհանձնվես, շարունակի այնքան մինչև աշխատի։ Give up։ Հա, give up։ Այդ բառը շատ մոդա է հիմի։ Թարգել։ Հա, մի թարգի, բայց այդքան է տենց, չէ՞ լի։ Այդ խնդրը իմջալուս մեր ամենանախնական թեմայի մարտիկ էլ ներկայացուցիչներն ունեն։ Եթե ինչ-որ մի բան փորձում են մեխանիկորեն ինտեգրվեն, ինտեգրել։ Հա։ Մենք վերցում են ինչ-որ մտ արժե կամ ինչ-որ մտ պրոյեկտ, առանց հաշվի առնելով այդ տեղի առանձնահատկությունները բերում։ Ու դա չի ստացվում բնականաբար։ Դրա մասին բանն է շատ լավ խոսում Ֆուկույամա, ճիշտ ասի ազգանունը։ Ֆուկույամա։ Հա։ Ֆրանսիս Ֆուկույամա։ Հա։ Հենց իր գրքի մեջ այդ Իրաքի օրինակն է բերում, ոնց էր գրքի անունը։ Brief History of You։ Ինքը գրքերի մի մասից հրաժարվել է, որ շրջանի, որ շրջանի։ Դա իր հայտնի երկու հատորները, որ մինչև ֆրանսիական հեղափոխությունն է պատմում ու ֆրանսիական հեղափոխությունից մինչև այդ մեր օրը համարյա, այդտեղ ինքը դրա մասին խոսում է, որ Ամերիկայի խնդիրներից մեկը Իրաքում կամ մնացած այդ Middle East-ում նաևը, որ այն մոդելը, որ Ամերիկայում աշխատել է, այդ մոդելը փորձել են ներարկեն լրիվ ուրիշ մշակույթ ունեցող հասարակության մեջ։ Չի աշխատի, պարզա որ չի աշխատի։ Մեր մոտ է այդ օրինակները շատ կան ցավոտ, օրինակ խաղաղությունը կամ օրինակ փորձում են ամերիկյան խաղաղության դիսկուրսը, հա, որը իհայտ է վիետնամական պատերազմի ժամանակ մեխանիկորեն ուզում են մեր քաղաքացիությունը հկնելը մեր մոտ աշխատածներ, ինչը բնականաբար չի կարա ստացի, որովհետև բերում ես իմպերիալիստական երկրի մեջ խմորված պացիֆիստական շարժումը, շատ փոքր տրայբը սեղմում, հա, անթադ ծեցված ջարդված Հայաստանի միջավայրում ներդրելիս չի ստացվի բնականաբար։ Հա, դա համարը մարգինալ են։ Հա, հետներ նայեք, դես ինչն է հետաքրքիր, կախված է այդ ժամանակ այնտեղ տեղ ունեցող խմորվող մնացած process-ներից։ Օրինակ Վիետնամի շարժման հետ լիքը բան համընկնե, չգիտեմ, մարիխուանայի մեծ քանակությամբ օգտագործումը, LSD-ի հայտնաբերումը, ֆեմինիստական շարժումների սկիզբը, ռոկը, ռոքենռոլը, այսինքն այդ մշակութային երևույթներ, Վիետնամն է դրա մի մասն էր, այնտեղ շատ մեծ պացիֆիստական շարժումներ սկսե, չգիտեմ, հավասարիրահանգների շարժումներ, թմրանյութերի օգտագործման ազատականացում, ու դրանից մի կետը դու մի մասը վերցնես, փորձես ներմուծես
Չի ստացվել։ Անկամ եթե 5 տարի հետո նույն բանը փորձեր Ամերիկայում աներ, էլի չէր աշխատելու։ Ամեն գործընթաց պետք է ունենային միջավայրը, նպաստավոր պայմանները եւ ժամանակը։ Հա։ Ոնց որ 2018-ի դեպքերը չէր կարող ներ 2017-ին ու չէր կարող ներ 2019-ին։ Շատ բաներ համընկավ իրար հետ, էլի ոնց որ դու նշեցիր։ Շատ բաներ համընկան։ Բայց այկանք է թեմայի։ Ինչին կուզենք գնանք։ Դե բայց ինչու՞ մեր դա պետք է լիներ։ Դա չէր կարա չլիներ։ Ուղղակի ես ունենք մարդիկ դա դիտարկում են որպես աղետի պատճառ, բայց դա աղետի պատճառ չի։ Բաց թողնված շանս է։ Մեր պատմության մեջ 2018 թվականը երիտասարդական բոմը պետք է դիտարկել որպես կորսված շանս, որը մենք բաց թողեցինք, որը չի լինի։ Բայց այդ համակարգը տրակելու էր։ Դա չի կարծալ, թե ինքը հիմա այս հաճախ մոտիկ ասում են, չէ՞, մեծ դերությունները, սորոսականները բերեցին, որ սարքեցին տաշի։ Ներքին լուրջ ազդակներ կային։ Դե եթե նաև օրինակ սորոսականներին կամ մնացածին, որ հետ գանք այդ մեծ դերություններից, որ փորձել են ինչ-որ արժեքներ տանել սերմանը, իական բոլոր կողմերից տարբեր արժեքներ եկել է։ Ամեն մեկս էլ ինչ-որ արժեքների կրող են, որը դրսից են, չէ՞, սերմանը։ Բայց այդ ամեն ինչը չի ծաղկում։ Ոնց է սունկը, սունկը որ սունկա դառնում, դրա համար պետք է միջավայր։ Դու ինչքան էս սնկի սերմը լցնես այդ հողի մեջ, բայց եթե ճիշտ խոնավությունը չունենաս ու իրան ստրեսի չենթարկես, այդ շամպինյոն չի դառնալու, այլ սենս սաղ մակերեսով տարածվելու է, դառնալու է ինչ որ սպիտակ մակերես, բայց շամպինյոն չի դառնալու։ Ասածը սենա որ այդ ամեն ինչը աշխատում է, երբ որ դրա համար կան նախապայմաններ։ Իհարկե, առանց նախապայմանների հնարավոր չի եթե լեր նախապայմաններով։ Հա, ու չգիտեմ, ես այդ մեծ թեորիա զագվորներին, այդ տեսություններին չեմ հավատում։ Դավադրության տեսություններին։ Չէ, որովհետև այդ իդեան էլի փորձել եմ բացատրել, չգիտեմ ինչքան է լաստացը։ Չի անհնար է տենց բաները պլանավորել։ Ես էլ եմ ասում, օրինակ, նույն բանը ասում են Ամերիկան ստեղծեց իսլամական պետությունը։ Ինչու՞ նույն այդ բանն է, ինչու՞ մեր հեղափոխության մասին խոսում, եթե չկա դրա նպաստավոր պայմանները, զրո տարածքում, հա, զրո նախապայմաններ, ոնց պետք է ստեղծեր։ Չես կարող։ Ոնց որ դեմոկրատիան չստեղծվեց Իրաքում։ Հա։ Պետք է լինի, չէ՞։ Հա։ Պետք է օթի չի կարա ինչ-որ մեկը վերցնի, ստեղ ինչ-որ հեղափոխական կամ չգիտեմ, ինչ-որ դժգոհության մթնոլորտ ձևավորի, դա կար։ Իստում ամենամեծը բանն էր, ճիշտ ես ասում, սոցիալական անարդարությունը։ Ինչ-որ մեկ կայծ էր պակասում ասասայակությունը։ Մինչև այսօր մարդիկ հարուստներին չեն սիրում Հայաստանում։ Այսօր մարդ, որ ինչ-որ լավ բան է առնում, փողը աշխատում, ես նկատել եմ, արդարանում են դրա համար։ Այդ նաև մի քիչ մեր մշակութի մեջ էլ ադրված իր վերահասկել է։ Այդ սովետական միությունից է գալի, թե ավելի հին է։ Ավելի հին, արևելքին է բնորոշ։ Չնայած մենք մուսուլման չենք։ Հա։ Չի մոտ ոչ ստեղծել մոտ յուրայք է Նիկոլայ Թորոսյանը։ Հա։ Նա հրաշալի տերմին ունի, ասում է առաջին քրիստոնյա մուսուլման ազգ։ Ես իր ազգ գարաժն եմ սիրում։ Հիմա ճիշտ ասում ենք մուսուլման չենք, բայց այդ շարիաթի մուսուլմանական իրավունքի շատ նորմեր մեզ բնորոշ են։ Իսկ նկատել ես Եվրոպայում, երբ որ մենք քայլում ենք, մարդիկ քեզ աչքիդ մեջ են նայում։ Հա, այստեղ նայում են մուսուլմանական երկիներում նայում, միշտ ինչի համար նայել, մենակ սյուն աղջիկա դրա համար ոչ ինչ նայում, նայ։ Չէ, ես քայլում եմ, նայում եմ, շատ ջրաշխիք նա։ Վերահսկում է։ Բայց ո՞ն ի՞նչն է վերահսկում։ Այդ ինչու՞ ենթագիտակցական, ինչ որ մեջը ես պրիամոնը այլ ստուգում է մաքսագիտաչը, ոքի անուղակի օրը նա վերահսկման ինչ որ մեխանիզմ է, որ տես, հա, որ խոսի կարող նայի, տեսնի իրապես մարդ չի, գեյ է, սատկասնի։ Օրինակ, վերահսկումա, դա վերահսկման համահասարակական վերահսկման մեխանիզմ է։ Հայկական չգրված շարիաթի օրենքներ։ Տքրքիր է։ Օրինակ, այս մուսուլմանական շատ երկրներում, ամենածայրական երկրներում հարևանը հարևանին վերահսկում է, դերնում է աղոթում է, թե չէ։ Հմ,
Եթե չի հավատում, գնում է բանին։ Մսկիտ ու ասում է, չի հավատում։ Այ, ստեղ արդեն հարևանը խնդիրներ է ունենում։ Այդ վերահսման մեխանիզմը աշխատում է, Եվրոպան հաղթարել է։ Եվրոպական երկրները հաղթարել են այդ վերահսկման։ Այնտեղ պետությունն է վերահսկում։ Այնտեղ արդեն պետությունն է վերահսկում։ Դրա մասին էլ եթե դրա դեմ էլ լուրջ պայքար ընթացել է անցյալ դարի 50-ական 60-ականներից սկսած։ Այս մեծ ճատագովը Միշել Ֆուկոն է, չէ՞, մտքերք ունի հասկել եւ պատժել պետության պատժիչ մոնոպոլիայի բնույթի մասին է խոսում ու համեմատում է բանի հետ։ Ասում ենք բոլորս ապրում ենք կլոր բանտի մեջ, պանոպտիկոնի մեջ։ Այս ժամանակ բանտերը սենյակներով էին, չէ՞։ Ուրեմն նոր բենտամը նոր բանտի տեսակ է առաջարկում, որ կլոր է եւ որի վերահսկելու համար մի ամբողջ գումարտա կարելիս պետք չի։ Այդ կլորի մեջտեղում կանգնում է մեկը ու վերահսկում է բոլորին։ Այդ վերահսկողները չեն տեսնում, որ իրենց վերահսկումը։ Հիմա մենք էլ չենք զգում, չենք տեսնում, բայց մեզ անթադ վերահսկում են, մեզ հսկում են, նվանաճաշության դեպքում նաև պատժում են։ Բայց այդ հասարակության հիմունքներից մեկը չի։ Օրինակ այս նույն տեսության համաձայն գժանոցները, ոնց են ավելի քաղաքակիրթ ասում գժանոցներին, հոգեկան առողջության, հոգեբուժարան, հոգեբուժարանները երբ էին հայտ եկել։ Չգիտեմ ճիշտ ասած։ Որովհետև վերջին 3-4 տարին դա ինչ-որ պաճիչ մեխանիզմ է, չէ՞, ինչ-որ խնդիր ունեցող մարդկանց մեկուսացնում է, բայց առաջ հասարակությունը ոնց է ապրում առանց իրենց մեկուսացնելու, առանց այդ վերահսման մեխանիզմի։ Հասարակության մաս են աղել երևի, էլի։ Եվ ստեղ մատուշ ավսուր հարցն է գալիս, դարի հասկացի, մենք ենք գիրը, թե իրեն, իրենք են նորմալ, մենք ենք գիրը։ Գրող կա ամերիկացի Ray Bradbury, Martian Chronicle-ում։ Նա պատմա, ոնց են երկրացիները գնում, նա ֆանտաստիկ գրող է։ Գնում են Մարս, ասում են, օ, սպասում են սա իրենց այնտեղ պետքա ողջույններով դիմավորեն, գնահատեն այդ գիտական մեծագույն նվաճումը մարդկության պատմության։ Այս մարդկանց վերջում փակում են գժանոցում։ Խանգարվածն են, չեն հասկանում, որ երկրից են եկել։ Մի օր կարող է Մարսից իրանք գան, մենք մտածենք, որ Խանգարվածն են, վերջնան ու փակեն։ Դե հիմա որ մեկը գա, ասի Մարսից են եկել, ասենք գիժը, էլի։ Մասամբ հա, բայց պետության որպես բռնության գործիք քաղաքավիճակի դեմ պետք է ինչ-որ արդյունավետ լուծումներ մտածել։ Իսկ օրինակ Ամերիկան դրա լուծումը չունի։ Երկրորդ ամենդմենթը որ կա, որ մարդիկ զենքը կրելու իրավունք ունեն։ Բայց ուրիշ իրականություն է ի հայտ եկել։ Վիրտուալ իրականություն, որտեղ էլ այդ մարդու վերահսկման եւ պատժելու բանը չի ապահովում։ Ապահովում է։ Ոնց ապահովում։ Պլատֆորմները։ Դա դու մի բան գրեցիր, 100 հոգի քեզ ռիպորտ անում, պլատֆորմը քեզ բլոկ անում։ Այսինքն քեզ մեկուսացնում է այդ հասարակությունը, դու էլ չես կարող խոսաս։ Քո խոսքը չես հասցնում միանգամից հազարավոր մարդկանց։ Պետության մահակիտակես։ Հա, բայց այսօր պլատֆորմները ունեն իրանց դատարանները։ Այսինքն Facebook-ը ոնց է, մեկը կտնաս, մեկը կգրի մեր ընկերոջը բլոկին, հա։ Դա գրակնություն չի կարա դառնա։ Դե դառել է, այո։ Արի ոչ թե այն ինչ որ կա քննակ են կարելի, այլ դրա հեռանկարը։ Հեռան, եթե պլատֆորմները այս իմ կարծիքով տեմպերով աճեն ու իրանք այդ պատժից մեխանիզմները այսօր իրանք են, չէ՞, որոշում։ Իրական regulation-ներ չկա, կարգավորումներ չկա, համարը ոչ մի երկիր կարգավորումներ այդ մասով չունի։ Բայց սենց քննակ են կարծա, ամբողջ աշխարհը Ռուսաստանին համարում է բռնապետական, չէ՞։ Հա։ Ամերիկան ժողովրդավարության բաստիոն։ Օրինակ, իմ կարծիքով հիմա Ռուսաստանում շատ ավելի ազատ տեղ է ստեղծագործելու համար, քան Ամերիկա։ Դե Ամերիկան ուրիշ խնդիր է, Ամերիկան ունի օրինակ Պուտինին մի քֆի, մնացածը դու ազատ ես։ Ամերիկայում այդ սոցիալական ստրուկտուրաների դիկտատի տակ ես։ Բերան բացում ես սեքսիստ, բերան բացում ես ռասիստ, բերան բացում ես հոմոֆոբ, ուստի
գրականությունից սկսած մինչև փիլիսոփայություն կարող է ջախջախվի, դու էլ վերջանաս որպես մարդ, դա բանն էլ cancel culture-ը։ Այդ process-ը ես մա չգիտեմ կարող ինձ առաջ ավելի ինչ-որ մեկը ասելա, բայց ես դա անվանում եմ անարյուն ինքվիզիցիա։ Արդեն միջնադարում միջնադարի պես մարդուն խարույկ չեմ բարձրացնում, ֆիզիկական ցավ չեմ պատճառում, բայց սպանում եմ բարոյապես։ Հա, եթե մի վարկանում կարաս ինչ-որ մեկին դարձնես, դե այդ նա հենց Դեյվ Չապելի մասին խոսեցինք, չէ՞, իր վերջի ստենդափը, Closer-ը, որ Netflix-ով դուրս է եկել։ Այդ ահավոր աղմուկ բարձրացրեց նրա համար, որչի նաև սպոյլ եմ անելու եսա, նախորդ զուշացնեմ, կարաք ես մասը սկիպանեք։ Ինքը ինչ ասում, այդտեղ մի հատ գաղափար ասում։ Ասում եմ, ես J.K. Rowling-ի հետ համաձայն եմ, Harry Potter-ը գրողի, հազգանում եմ, ճիշտ ասեցի։ Գենդերը ֆակտ է, ու վсё։ Այս աշխարհում ցանկացած մարդ որ ծնվելա կանանց երկու ոտի արանքից։ Դրա համար, այդ իր խոսքերի համար, trans community-ին այդ կերան մարդ։ Կերան ցույցեր արեցին, չգիտեմ, սաղ հիմնական մեդիան դրա մասին գրում էր, New York Times-ից սկսած, չգիտեմ, CNN-ով վերջացած, խոսում են, որ Դեյվ Չապելը տրանսֆոբիկ է, հոմոֆոբիկ է, ես իմ ինչ ֆոբիկ է։ Անարյուն ինքվիզիցիա։ Հա, բայց Դեյվ Չապելին իրանք չկարեցան քենսելանեն։ Բայց մարդու կարիերան կարան հանգիստուն նրան, որ ավարտի։ Հենց էտա, ինք շատերն են խոսում, Դեյվ Չապելին չկարեցան քենսելանեն, որովհետև ինքը իրանով լեգենդ է արդեն, ժիվոյ լեգենդ է, ստենդափի ամենահյարքի դեմքերից է, եթե Netflix-ը իր հետ special չանի, մեկը ինքը կգնա ստադիոն կհավաքի, մեկը YouTube-ով կամ ինչ-որ տարբեր տեղերով կանի, բայց լիքը մարդիկ կան, որոնց կարիերան ոչնչացրել են ինչ-որ 15 տարի առաջվա Twitch-ի խաթեր։ Lars von Trier։ Հա, այդ մարդը ջայր մարդ է, բայց ոնց որ ծերու կլինի 90 տարեկան։ Նայ, այդ տերորնա։ Նայ, բայց ամեն ինչը բերում է ինչ որ բանի։ Հիմա Ամերիկայում գոյացել է dark intellectual web, այսինքն շատ հետաքրքիր մտածողներ, սկսած Սեմ Հարիսից, վերջացած նույն Նել Ֆերգյուսոնին, որը իրական ծնունդը առ է հենց կլասիկ համալսարաններից, ինչպես Oxford-ն կամ Harvard-ն, ու այսօր իրանք դրա դեմ պայքարում են։ Ես Lex Friedman-ի վերջի podcast-ում նելը ասեց, որ Օստինում, Տեքսասում իրանք հիմնադրում են նոր համալսարան, որտեղ ամենակարևոր ֆակտորներից մեկը ելնելու հենց խոսքի ազատությունը։ Ասում է, որովհետեւ դու չես կարա գիտությամբ զբաղվես ու ստեղծագործես առանց հիմար հարցեր տալու։ Իսկ եթե դու հիմար հարց չես տալու, որովհետեւ դու վախում ես, որ այդ հարցի խաթեր քո կարիերան ոչնչացնելու են, դու չես կարա ստեղծագործես, դու չես կարա գիտությամբ զբաղվես։ Այն ինքն ինչ որ իրանք հիմա անելու են, դա մնալու է մարգինալ։ Հա, ու դուրս չի գալու այդ ամերիկան հասարակության 3-4%-ից, ըլի 50%-ը չի հավատալու էվոլյուցիային, ինչ որ մի 20%-ը չի հավատալու, որ իրենք երբևէ եղել են լուսնի վրա, ու այդ մարդկանց բարյա բարյապես քանդող ստրուկտուրաները լի գործելու են մամուլում տիրապետող են լինելու, ավելի ավելի են գնում դրա խորացմանը։ Իսկ ինչն է քո կարծիքով դրան տանը, որովհետև այդ տրամադրությունները տարածվում է սաղ աշխարհով։ Լսի, հեղափոխության պարտությունը։ Ինչ հեղափոխություն։ Համաշխարհային սոցիալիստական հեղափոխության պարտությունը։ Հիմա շատ կարող առաջին այդպես ապուշ բանում ասեմ։ Չէ, լուսինը հետաքրքիր է կմարամասնես։ Հա, բայց անցյալ դարի այդ 70-ական թվականին պարզ դարձավ, որ այդ երիտասարդությունը ողողած է, տարած հեղափոխությունը պարտվեց։ 80-ական շարժումները Եվրոպայում, Ամերիկայում եւ այլն էլ միտքը պարտվեց։ Եվ ինչ որ արժեքներ եկան 21-րդ դարի շեմին կարծրացան, մնացին, զարգացան, այսպես մոմե արձաններ դարձան։ Այն մեր հեղափոխության նման է, նրանց մոտ գործընթացը չկա, բայց լոզունգները կան։ Ինչ թվում է դա պատճառը։ Միտքը քաացել է։ Առանց տեղ չունենք առաջ գնալու։ Հա, հիմա նաև հասարակագիտությունը խորը չգնաժամի մեջ ամբողջ աշխարհում։
բնական գիտությունները, տեխնոլոգիաները արագ զարգանում են։ Չէ, այդքան էլ չի։ Այդ վերջացումը միտքդ կասեմ։ Զարգանում էին կամ լավ։ Հասարակագիտությունը հապաղել է, ինքը ասելիքը քչացել է, ինքը զբաղված է հին կարծրատիպ ստրուկտուրաները անթոք վերարտադրելով։ Հիմա ես ոնեկ փիլֆակն եմ ավարտել։ Ինձ ասում են փիլիսոփարակ, ինքը ես փիլիսոփա ես ոնեկ շաշատենել Հայաստանում։ Փիլիսոփայական կոնցեպտներով կարող մաստուրբացիայով զբաղվում։ Լուրջ փիլիսոփայությամբ չեն կարող զբաղվում, որտեղ ինչ ասես այդ։ Անգերես լավ ասում։ Ասում են ինչով են դա զբաղվում։ Անալիզով։ Հատկապես Հայաստանում։ Հիմա մոլորակի վրա ինչ մեծ բանավեճեր կան։ Հայաստանում մենք իշխոր առաջվում ենք ինտելեկտուալ տեսանկյունից այդ բանավեճերի։ Մեծամասամբ չէ։ Այդ կարանք տեղ-տեղ ինչ-որ բաներ խոսանք։ Այս զրույցի սկզբում դրա համար է ասում, մենք հաստ պարասպով բաժանված ենք։ Այդ ինտելեկտուալ դիսկուրսը մենք չկանք, հա ինչ-որ այդ դիսկուրսին մենք նայում ենք, հետևում ենք, բայց մենք դրա մեջ բան չունենք ասելու կամ տալու։ Ես ուդենք հետևում, հա։ Ինձերը չեմ ասնալ, դու ես հետևում, շատ քիչ մարդ է հետևում, շատ քիչ մարդ կանց այդ հետաքրքիր ընթարապես։ Բայց դա նորմալ է, այնպես է պետք լիներ։ Մարդկանց մեծամասնությունը չպետք է նստեն հետևեն, օրինակ մարքսիստական արժեքները ոնց են ամերիկայի համալսարաններում գլուխ բարձրացնում ու ձևախեղված մարքսիստական արժեքները պոստմոդեռնիստական, բայց ամեն դեպքում ինչ որ ուրիշ շերտի մեջ պետք է մտնեն։ Մենք հիմա մենք ինչ որ կապիտալիստական անպետք ծայրամաս ենք, այդ վիճակից պետք է դուրս գալ, այս պրովինցիալի է, գավառական կարգավիճակից պետք է դուրս գալ, թե չէ մենք էլ մի կարտադրենք, մենք էլ ինչ-որ մի բան ասենք, որ պատմությունը մեր մասնակցությամբ գրվի, մենք էլ ինչ-որ ինտելեկտուալ տեսակետ հայտնենք։ Դա ոնց դուրս գանք դրանից։ Մենք էլ դա հարցը։ Դա Փարիզ բքանդել, մի անգամ ստացվել է։ Երբ 5-րդ դարում։ Մեսրո պաշտոցին է ստացվել, մեսրո պաշտոցի շատ լավն է։ Եթե հետաքրքիր ասա։ Շատ։ Ինքը իր արժեքը նրա մեջ չէ, որ այբում են ստեղծել այդ տարերը, ես էլ կարա ստեղծել, դու էլ կարա այդ տարերը ստեղծել։ Նրա արժեքը այն է, համբալ եմ դժվար։ Նրա արժեքը այն է, որ միտքը եւ դբրոցը բերեց։ Պատը քանդեց Արիստոտելին եւ Պլատոնին, կոպիտ ասած բերեց մեծ հայք։ Հա։ Հիմա պատը նորից պետք է քանդել ու հիմա նորից Արիստոտելին ու Պլատոնին բերել Հայաստան։ GG կնորանի ձևակերպում հայք։ Խճոյի։ Հա։ Ախաչատուրը սիրում է ձևակերպումը։ Իմ մոտ եղել է։ Լավա, լավա չեր գրել մեծ հայքը խաղում է գերմանական ազգի ռոմեական սրբազան կայսրության հետ, այսինքն չէ՞ Գերմանիայի առաջին ռեխը կոչվի։ Բայց դա չգիտեմ։ Բայց այդ ոնց անել, օրինակ դու ոնց պետք է պատը քանդես, ով պետք է դանի կամ ովքեր պետք է անեն ու ոնց պետք է այդ արժեքները կարողանաս ախստել։ Ուրիշ խնդրեմ էլ կա, արդյոք պետք է այս բնակչությանը կրթել։ Այդ հարցը հլա ոչ մեկ չէ տվես այդ։ Բավ, զորը ասում եմ պետք է կրթել։ Դա հանգեցնելա դեմոգրաֆիայի կանգնելու։ Բայց էլի կանգնած ենք էլի։ Ավելի, ավելի կկանգնի։ Հիմա ավելի լավ չի միգիշ մի եկ կներեք 50 տարի անգրագետ մնան, ինչ բնակչություն շատանա։ Կորոլացված է այդ իրար հետ։ Հա, մեծ նշանակություն ունի։ Նույն եթե եվրոպական երկրները ու զարգացած երկրները նայես, ախտեղը դեմոգրաֆական դեգրադացիա է սկսում։ Այն ասում են ոնց անեն, որ ինչ բնակչություն աճի, ասում են աղջիկներին պետք է ինչ-ի դե արկելեն դպրոց դնեն։ Ակստազի մի հատ հետաքրքիր բան ասում։ Այդ ապացուցված ստատիստիկա է, անգամ արաբական երկրներում է տենց հավը, որ երկրներում կանանց կրթության մակարդակը բարձրանում է, ծնելությունը ընկնում է։ Նա ֆեմինիստները մեզ խաչեն։ Չէ, խաչի, իրանք էլ են դրա մասին ասում։ Հա։ Հա։ Լավ, թե ֆեմինիստները։ Իրանք սաղին են խաչում։ Ինձ հատկապես չեն սիրում։ Խի։ Որտով կասկածի տակ եմ դնում իրանք թեզը։ Իրանք ամենամեծ թեզը ո՞նն է։ Տղամարդու եւ կնոջ հավասարությունը, հավասարությունը, կոնֆլիկտը։
Ինչ կոնֆլիկտ։ Հայր իշխանության, նրանք պատկերման պատրիարխատի դեմ, չէ՞ հայրիշխանության։ Ես ասում եմ, չկա այդպես կոնֆլիկտ։ Արեստացինա։ Արեստացինա, որովհետև ոչ թե որ կանայք չեն ճնշվել, ոչ թե որ հիմա չեն ճնշվում։ Դա հատուկ չի արվել։ Ոչ էլ նաև դա։ Ասում եմ, տղամարդիկ եւ կանայք ոչ թե իրար հետ են կոնֆլիկտի մեջ, այլ տղամարդիկ եւ կանայք պատմության ընթացքում տարապել են հավասարապես։ Եվ տարապել են, տարապանքի են արժանացել տղամարդկանց փոքրամասնության կողմից, այլ ոչ թե տղամարդիկ են ճնշել կանանց, այլ ինչ որ վերնախավ, այս միտքի մեջի Ջորդան Պիտերսոնի։ Այո։ Հա։ Ես ինքս շատ եմ սիրում։ Ես էլ։ Հա, սա ինձ է գրագողություն անում։ Ուֆ, դա։ Իսկ իրանք ասում են, չէ, կանայք տղամարդկանց կողմից, չգիտեմ ինչ։ Բայց այդ հետաքրքիր միտքա, որ մի խումբ, շատ փոքր խումբ տղամարդկանց կողմից դժվել են համ տղամարդիկ, համ կանայք։ Նաև այդ խմբի մեջ նաև կանայք են մտնում։ Բայց շատ քիչ են։ Հիմնական տղամարդիկ են, անգամ այսօր, այսօր եթե դու նայես համաշխարհային էլիտային, հարուստ, ու էլիտա չասեմ, համաշխարհային այդ ամենահարուստ մարդկանց, որ մեծ ազդեցություն ունեն կապիտալի առումով, մեծ ամուսնությունը տղամարդը։ Ասած Ֆրանսիայի պատմությունից խոսք ասում է, քինը ոչինչ չասրած Ֆրանսիան քույսը կվերականգնի։ Ժանադարքի մասին է խոսքը։ Նաև կանայք այդ մեծ ազդեցություններ են ունեցել պատմության վրա։ Այնպես շիվը մնաք խոհանոցում են եղել։ Հայս մեծ հաշվով adekvat feminizmi շատ իդեաներ հասկանում եմ, համաձայն եմ։ Ինձերան յարթայնացնում է շատ կարճատիպեր, հատկապես կանանց կարճատիպեր, կանանց մասին։ Այդ Հայաստանում ավելի շատ է։ Օրինակ ամեն անգամ, երբ մոտով ասած գնում եմ, հայոյում եմ, երբ որ գիտեք ինչ եմ տեսնում։ Հետևի պաբլիսին կրոնգ են նկարում։ Այն ի՞նչ է նշանակում, ես կին եմ եւ դեբիլ եմ։ Այդ նշանը ես միշտ ասել եմ ու նա ասում եմ, բարձրաձայն ասում եմ։ Այդ նշանը, եթե կինը իրան ավտոյի վրա կպցնում է, ինքը իրան չի հարգում։ Դա ի՞նչ է նշանակում, ես կին եմ, ես դեբիլ եմ, ինձ հեռու մնացեք, ավա գժվում կոնոսի փոխարեն գասեղ, մետ է նշանակում։ Բայց հիմա ես էլ քննադատելով ֆեմինիզմը, շատ ֆեմինիստական իդեաներ իմ աղջկա դասերակելուց օգտագործում եմ։ Օրինակ Որնակ այն տղայի խաղալիքներն եմ տալի խաղա։ Հա։ Որ ինքը իրան չասոցացնի մենակ խոհանոցի հետ։ Հա, ավտո եմ առել։ Բայց այդ իդեաները մեր հասարակության մեջ շատ մեջ մտածա ես։ Այդ օրինակը ոնց որ պատմել եմ ոդկասին, հիմա չեմ հիշում։ Ապտեկայում երեխո համար սոս կառնեմ։ Ասում սոս կա տվեք։ Ասում աղջիկա թե տղա, նույն այդ հարց հարցեն ինքն իրան, ինչ տարօրինակ էլի սոս կա, էլի ինչ կապ ունի աղջիկա թե դա։ Ես պամպերսն ասում, տղայաց աղջիկա դեմիլ ես։ Մեկը նույն բանն է քաշել։ Ահա սոսկը ասում եմ տղայա։ Ասում եմ չունենք։ Ասում եմ իսկ եթե աղջիկ, ասում եմ ունենք։ Ասում եմ ի՞նչ տարբերություն, ասում եմ ռոզվիա։ Ասում եմ երեխեն լացում է, սոսկեն դուր գնամ, ի՞նչ կապ ունի ռոզվիա թե կապույտը։ Հիմա մտածողություն։ Դա այդ միֆը։ Այսինքն նա չի, որ բոլոր adekvat բաներ կան ֆեմինիզմի մեջ, ու դրանք պարտադիր պետք է ինչ-որ գործադրվեն, որպեսզի մարդիկ ձերբազատվեն։ Օրինակ Հովհաննես Թումանյանը։ Հա, շատ լուրջ ներդրում ունի կանանց ազատությունների գործում, ինքը իր ամբողջ ստեղծագործությունների մեծ գալի մասն են վերելա այդ հիմնախնդրին։ Անուշը, Մարոն, ի՞նչ արան, ծաղրում է այդ բարքերը, միջավայրում այդ բարքերը 11-13 տարեկան աղջիկներին կնության են տալիս։ Բայց որ նա մեզ շատ բան է փոխվել վերջի 100 տարվա մեջ։ Ու կփոխվի, դրա համար հիմա երբ որ մարդիկ հատ խոսում են ազգային արժեքներից, մեր ազգային արժեքները չեն հասկանում, որ ազգային արժեքը շատ քարացած բան չի, հատ փոխվում է, թեկման ենթակա է, ու փոխվելու է շատ չի մնալու։ Հա, օրինակ չգիտեմ, անգամ
կոնսերվատիվ կուսակցություններին, եթե նայես, իրենց առաջ քաշած գաղափարներին, որոնք իրենք այդպես հավատում են, օրինակ 50 տարի առաջ դա կնայվեր որպես լիբերալ արժեքներ։ Փոխվում է։ Այդ գաղափարները պետք է ունիվերսալ լինեն, այդ ունիվերսալ չլինեն, մահանում են։ Լավ, սենց հարց տամ, ինձ հետաքրքիր է քո կարծիքը դրա հետ կապված։ Եթե ամեն ինչ փոխվում է, ինչ պետք է հաստատում մնա։ Ինչն է մեզ կապելու որ իրար որպես հասարակություն, որպես ազգ կամ որպես հայ։ Փոխվում է, չէ՞, մնում է այն, ինչ որ կենսունակ է, այսինքն փոփոխության կարիք չի զգում։ Այսինքն էվոլյուցիա ապրում, ինչը չի մեռնում, մնում է։ Բայց ինչ որ բան կա, ֆունդամենտ կա, որը չի փոխվում, մնում է։ Չէ, ինքը ձևափոխվում է, զարգանում է, իր ներքին էվոլյուցիան ապրում, բայց ինքը կա։ Դա հայրենն է, օրինակ։ Դա ֆունդամենտ է։ Այդպեսի ֆունդամենտ կարող լինել մինչև վերջին դեպքերը Հայաստան պետությունը, մինչև վերջին դեպքերը, բայց հիմա դա էլ է կասկածի տակ։ Որը արժեքներ կարող ենք թվարկել, բայց ամեն դեպքում մնայուն ինչ որ այդպես հասկացությունը գոյություն չունի, ամեն ինչ ենթակա է փոփոխման, բայց տրամաբանության մեջ ժամանակի պահանջներից ելնելով։ Իսկ դու որպես պատմություն սիրող մարդ, ուսումնասիրած մարդ, որ արժեքն է հետաքրքիրը, որ ամենամենայն նաևը պատմության ընթացքում։ Մենք հիմնականում հակված ենք մեր պատմության մեջ արժևորել այն, ինչ որ գոյություն չունի, բայց այն, ինչ որ իրական է, այն, ինչ որ մերն է, մենք ստեղծել ենք, չենք էլ հիշում, որ այդպիսի բաներ կա։ Օրինակ, ամենավերջին հիմար այդպես պարծում ենք, որ մենք հին ենք։ Հա։ Բայց ով ասա, որ հինը վարակի իր աշխիքը։ Դե ուրիշ ինչով պարծենակ։ Նույնիսկ եթե հին չլինես, նույնիսկ եթե հին չենք կամ հին ենք, բավականին լուրջ ստեղծված արժեքներ կա մեր միջավայրում, որոնցով պետք է հպարտանան, ինձ թվում է հպարտանանը լավ բան չի, ընդհանրապես պետք է դա արժևորել։ Օրինակ։ Օրինակ, մի օրինակ բերեմ։ Դատաստանագրքերը, Մխիթար Գոշի դատաստանագիրքը, Լև Սմբաց Պարապետ դատաստանագիրքը։ Հիմա օրինակ Մեծ Բրիտանիայում արժևորման առարկան, առարկաներից մեկ ամեն շատ պատմությունը Մագնա Կարտանա, չէ՞, ազատությունների խարտիան, հա, ԱՄՆ-ի իրենց սահմանադրությունը։ Այսինքն չգիտենք, որ մենք միջնադարյան լուրջ իրավական փաստաթղթեր ենք ունեցել, Մխիթար Գոշի դատաստանագիրքը, բայց մենք ինչ-որ այսպես տխմարությամբ կարող այտենց վերցնենք ինչ-որ այտենց էպիզոդ ու ինչ-որ միֆականացնենք ու դրանով հպարտանանք։ Մեր համար մեր պատմությունն իմանալը ինչ-որ Տիգրան Մեծին իմանալն է, Վարդան Մամիկոյանին, Վասակին, մինչև հիմա այդ հարցն է, փորձում եմ Գարկինն եմ, որ ասում եմ Աննասուն դուրիշը ռոզի չգիտես։ Հիմա այդ էլի, հիմա ինձ Վարդան այդ դա էլ է իմ համար միֆ է ցաշվում։ Վարդան Մամիկոնյանը։ Հա։ Դե մի ինչ որ կա, չէ՞։ Դրա մասին մի հոգի ա գրել։ Չէ, երկու հոգի, հա։ Ղազար Փարպեցին եւ Երիշեն, ուրիշ աղբյուր չկա։ Նա Ղազար Փարպեցինը մեր հերոսի Վարդան Մամիկոնյանի մասին վատបាន, դա բանը չի գրում։ Հա։ Թողում գնում էր, փախնում էր։ Դավաճան Վասակյանն ասում, հո՞ ու՞ ես գնում, արա դու Սպարապետն ես, արի Զորքին տիրությունը։ Դա Փարպեցի հիմա, բայց Երիշի, այդ Երիշեի գործն էլ հիմա ընդհանրապես ասած քննադատել Զորին հավասարության մեջ էլ արժեքավոր, որովհետև ներկայացնում է այդ ժամանակաշրջանի քաղաքական տեսակետներից մեկը։ Դա այդ առումով ինքը արժեքավոր, այդ հոսանքը, այդ գաղափարախոսությունն է ներկայացնում, բայց ի՞նչ եմ կարծում, որ մեզ ճակատամարտ է եղել, իշխող էլիտայի ստեղծած գաղափարախոսությունն է, այդ Վարդանանց պատերազմի գաղափարախոսությունն է, ավելի շատ քան այդ փաստ եկեղեցու կողմից ստեղծված ու մեզ պարտադրված, ես չեմ կարծում, որ վատ է։ Հետաքրքիր է, ինչի՞ց եկանք այս թեմային։ Չգիտեմ, ինչ գիտեմ, փոսում։
արժեքներից ամենամնային արժեքը պատմության մեջ որն է։ Ամենամնային արժեքը շարունակականությունն է։ Կյանք ինքը իրանով, հա։ Հա, ապահովը շարունակականությունն է։ Հիմա մենք ինչ ենք մի քիչ պակաս արժեքավորը, ասած մեր մոտ խզումները շատ են։ Հա։ Ոնց որ խզումների իրականում մենք ապրում ենք մի պատմության հատվածը մյուս հետ կապ չունի, եթե կապ ունի, էլ թշնամական է։ Լաշնակցական Հայաստանը մերժում է բոլշևիկյան Հայաստանը եւ հակառակը։ Երրորդ հանրապետությունը մերժում է բոլշևիկյան Հայաստանը, հետո այս հերթականությամբ Սերժ Սարգսյանը Քոչարյանին, Քոչարյանը Սերժ Սարգսյանին, Նիկոլ Փաշինյանը բոլորին, ամբողջը։ Ուրը գալու էլի բոլորին կմերժել։ Հա։ Ու տենց հետո խզումների իրականությունը էլի մեր պատմությունը, պետք է բայց հաշտեցնել։ Հա։ Կարելի է իրանց պատմության ընթացքը վերել մեր միասնական հունի մեջ ու հաշտեցնել, ոնց որ օրինակ Ֆրանսիայի պատմությունն է, հաշտ կոնֆլիկտային է, բայց հաշտ է։ Օրինակ Մարատին սպանողը Շարլոտա Կորդեն, հեղափոխության իրադարձությունների մասին է, Մարատը մեծ հեղափոխ։ Հիմա իրանց այս վերջերս մի քանի տարի առաջ հեղափոխության տոնակատարությունների նվիրված միջոցառումների տոնակատարության ժամանակ նրա ժառանգները պարում էին նրա ժառանգների հետ։ Իսկ դա խորհրդանիշն է նրան, որ կոնֆլիկտը հաղթահարված է։ Անցյալում դա անում էին, չէ՞։ Թշնամիները իրանց երեխեքին իր հետ ամուսնացնում էին։ Դաշնակն ու բոլշևիկ իրենց այդ թորները կարան հիմա իրենց նստան։ Ինչի՞ մանաս քուլիսների հետ միջա կատարվում։ Այդ պատմության հաշտեցումը ինձ թվում է կարևոր բան ասրամ, ասել միշտ խոսում եմ։ Այդ եթե դա կարողանանք հաշտեցնել, ասում եմ իրականությունը կհաշտեցվի, հա։ Որոշել եմ ամեն հաղորդման վերջում մի հատ նույն հարցը բոլորին տամ։ Դու ձիպես։ Դու ձիտ ենց անում, հա։ Հա, ճիշտ է, բլից անեմ ինքը։ Լավն է, ինչ կասես, եթե հայտնվես Պուտինի առաջ։ Ես դա հաստատից հետաքրքիր չի։ Չէ, ինձ բանը մի հատ հարց աս հետաքրքրում, որ իրականում այդ հարցը շատ հյուրերին եմ տվել ու որոշեցի, որ բանան այդ հարցը միշտ ամենավերջում տամ, ասինքն կարող է լրիվ խոսակցություն գնա, բայց այդ ինձ շատ հետաքրքիր է, էլի, որովհետև համենայն դեպս կյանք ես փուլում, ինձ շատ այդ հարցը հետաքրքիր է։ Ինչն է քեզ ստիպում ամենառավոտ արթնանաս, անես այն, ինչ որ դու անում ես։ Մոտիվացիան։ Ինչն է ստիպում ամենառավոտ արթնանալ։ Ահա։ Սա դեռ ձերքին չի։ Փոխաբերական իմաստով էլի, ինչ ես ամենառավոտ պատասխանում։ Հա։ Ну, բարևը բացվեց արթածը։ Ակլորինով ան մի հատ ձեն հանի, գնացինք գործի։ Միամիտ լորոսին դուես, բայց ես լորոսից ուղիղ պատասխանում եմ։ Դրանը արթնացել եմ, չեմ մեռը, ուրեմն արթնացել եմ։ Այն երազանքները եւ նպատակները։ Ես էլ հիմա ուշնեն եմ քննադատում, բայց ես էլ խնդիր ունեմ մաթատիրականությունից հեռանալու։ Եթե ինչ-որ պլաններ գցել, նպատակներ գցել, բայց ես մի տարբերություն ունեմ, դրանց մասին չեմ բարձրաձայնում, դրանք իմ մեջ են մնում։ Եվ իմ ծրագրի եւ նպատակների համար անում դրանց։ Իսկ ինչ-որ մի բան կպատմես դրանցից։ Ուզում եմ մեծ գիտնական դառնալ։ Ո՞չ իրականալի է։ Չէ։ Չէ։ Կողը տաղան չունեմ։ Չեմ փորձարկել։ Ինչ գիտնական։ Պատմության եւ փիլիսոփայության ոլորտներով եմ զբաղվում, եթե գիտականալ։ Ուրեմն պետք է գրելու տաղան ունենաս։ Բայց կմոտ լավ ստացվում գրելը։ Հա, բայց շումատ պրիմիտիվ հոդված հրապարակախոսական։ Հա։ Բայց լուրջ թեմայի մեջ մտնելը, հետազոտություն անելը պրոբլեմատիկա։ Հայտնի խոսքա, չէ՞, ասում է, որ ցախողված պատմաբանները դառնում են լրագրող։ Ես եմ սա հասակակիցներ այդ ընդգիտությունների տեխնազոն, դաս են տալիս, ես լրագրող եմ դարձա։ Դե քո բռնած ճանապարհին հաջողություն։ Շնորհակալություն։ Շնորհակալություն։ Շատ հետաքրքիր։ Միանշանակ շատ հետաքրքիր, մերսի շատ։ Come on, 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 come on